Ուրեմն ասեմ, որ երկու բաժինից կբաղկանա այսօրվա մեր ծառայությունը։ Սկզբում ենք միասին Աստոխոսկի շուրջ կխոսենք, Աստոխոսկի շուրջ կխոսենք, կաղոթենք, երկրպագենք Տիրոջը։ Այսպիսի օնլայն պաշտամունք թերևս առաջին անգամն է, որ մենակ եմ, եղել է, որ ընկերների հետ եմ եղել, բայց առաջին անգամ մենակ, ու հավատում եմ, որ Հիսուսի անունով օրհնված կլինենք, բոլորս էլ օրհնված կլինենք, եւ այն խոսքը, որ Աստված ա դրել սրտումս, հավատում եմ, որ դա եւս օրհնություն կլինի ձեզ համար շատ։ Եվ իհարկե միասին էլ կերկրպագենք Տիրոջը։ Ուրեմն առաջի բաժինը դա կլինի, երկրորդն էլ նոր կսկսեմ կոմենտներին ուշադրություն դարձնել, երբ դուք կարող եք բայց թողել հետո ծառայությունից հետո, այսինքն ես հնարավորություն կունենամ ձեզ նաև պատասխանելու, բայց երկրորդ բաժինը արդեն միգուցե հարց ու պատասխանի վերածենք կամ աղոթքների համար խնդրվածքներ, որ դուք գրեք ու մենք սկսենք աղոթել, այնպես որ Տիրոջ օրհնությունն եմ խնդրում, որ ուղղակի հզոր ձևով լինի այսօրվա մեր պաշտամունքի մեջ։ Առանց Տիրոջ ոչ մի բան ենք, առանց Տիրոջ բերանս բացել անգամ չեմ կարող, այնպես որ կարիք ունեմ, որ Տերը օրհնելով օրհնի այսօրվա ծառայությունը։ Ես խնդրում եմ դեռ նորից դուք գրեք ձայնի հետ կապված ամեն ինչ լավա թե չէ, ինչպես նաև կուզեմ, որ ասեք որակը ինչպես է, այդ նկարի որակը, վիդեոյի պատկերը ոնց է, գրեք պատկերը լավ է, շատ լավ է, ուզում եմ, որ որակով լինի, որ մարդիկ կարողանան դիտեն։ Հավատում եմ, որ լավ է ու դուք կարձագանքեք, որ ամեն ինչ նորմալ է։ Փառք Տիրոջ, փառք Տիրոջ, ահա ինչ որ մեկը գրեց լավ է, փառք Աստծո, եթե վիդեոյի որակն էլ լավ, աուդիոյի որակն էլ լավ, ձայնի ու պատկերի որակը լավ է, կարանք արդեն կամաց-կամաց սկսենք, քանի որ Լիբանանում ենք գտնվում, դրա համար կխնդրեմ հանկարծ, եթե եթերը խափանվի, ինչ որ հոսանքի խնդիր լինի կամ ուրիշ որևէ այլ խնդիր լինի, կխնդրեմ, որ մի վարկյան սպասեք, մենք նորից կմիանանք, բայց հավատում եմ, որ այդպիսի խնդիր պիտի չլինի Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Եկեք սկսենք։ Փառք Տիրոջը, փառք Տիրոջը, ողջունում եմ, սրտանց ողջունում եմ, շատ անհամբեր սպասել եմ այսօրվան, որ միասին հնարավորություն ունենանք այս ֆորմատով Աստծուն փառավորենք։ Տերը իրապես հրաշալի բաներ ունի մեր կյանքերի համար, ու դեռ առջևում է 1.5 ժամ, մենք միասին կլինենք մոտավորապես, առաջի մի ժամը պաշտամունք, հետո հարց եւ պատասխաններ, աղոթքի խնդրվածքներ, ինչ որ խնդիրներ, տարբեր տեսակի խնդիրներ կբերենք Աստծո առջև, այնպես որ Աստված օրհնելով օրհնի բոլորիդ։ Եկեք միասին աղոթենք։ Հայր իմ Աստված, խնդրում ենք Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, որ դու այսօրվա ծառայությունը, այսօրվա պաշտամունքը օրհնելով օրհնես, ամեն եղբոր եւ քրոջ օրհնելով օրհնես, որ մեզ միացել է, որ պիտի միանա Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, ամեն արգելք սատանայի կողմից դուրս եկած, ամեն արգելք մենք քանդում ենք Հիսուսի անունով, եւ հրճակում ենք, որ այսօր հաղթական ժամանակ ենք միասին ունենալու, որ Տեր իմ Աստված, քո սուրբ անունը այսօր փառավորվելու է, քո զավակները լցվելու են քո փառքով, քո զորությամբ, Տեր իմ Աստված, որ ամեն մարդ ճաշակի քո քաղցր ներկայությունը, Տերի, օրհնելով օրհնում ենք քո սուրբ անունը, Տեր։ Դու ներկա ես, Տեր իմ Աստված, ուր որ երկուսը, երեքը քո սուրբ անունով հավաքվում են, այնտեղ դու ներկա ես լինում։ Դու ծարավին պատասխան տվող Աստված ես, դու զորավոր Աստված ես, քո ձեռքը չի կարճացել օրհնելու մարդկանց այսօր, կապ չունի որտեղ են գտնվում, որ մայրցամաքում, լինի այստեղ, թե օվկիանոսից այն կողմ, Տեր իմ Աստված, քո ձեռքը չի կարճացել, որ մեր հրճակումներով, մեր հավատքով, այն խոսքի միջոցով, այն քո սուրբ ներկայության միջոցով այսօր բոլորս օրհնված ենք լինելու։ Օրհնիր քո ծառային, որ քո խոսքը խոսի համարձակ ու զորավոր, այնպիսին, ինչպիսին որ դու ես ուզում, Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով, եղբայրներս, քույրերս էլ օրհնված լինեն, ուր էլ որ գտնվում են, Տեր իմ Աստված, ողջ փառքը պատիվը քեզ, Տերի։
Շնորհակալ եմ Տեր ամեն հնարավորության համար, որ այս վերջին օրերում մենք ունենք ու ամեն ձև օգտագործում ենք, որ քո անունը տարածվի, քո փառքը տարածվի, քո խոսքը տարածվի, մարդիկ բռնեն քո խոսքից ու փրկվեն Տեր իմ Աստված, որովհետև քո խոսքը ժայռ է Տեր, որ այս խավար ժամանակաշրջանում, այս խորտակող օվկիանոս կյանքում մենք բռնենք քո ժայռից ու փրկվենք Տեր իմ Աստված։ Այս վերջին օրերում ծարավը էլ ավելի շատ է Տեր քո խոսքի հանդեպ, քո ներկայության հանդեպ Տեր իմ Աստված։ Օրհնելով օրհնում եմ, օրհնելով օրհնում եմ ամեն մեկին Տերին։ Եվ այս ժամանակը, որ միասին ունենք, փառք ես Տեր իմ Աստված, ամեն արգելքտող քանդվի, որ քո խոսքը տարածվի ամեն ուրեք Տեր իմ Աստված։ Եվ այսօր թող բժշկություններ, հրաշքներ, նշաններ լինեն Տեր իմ Աստված։ Այսօր թող մարդիկ փրկվեն, այսօր թող առաջին անգամ մեզ միացած մարդիկ փրկվեն, լսելով քո ավետարանը, քո բարի լուրը Տեր իմ Աստված։ Դու անսահմանապակ Աստված ես, աշխարը քո առջև հողի մի հատիկի չափ է, ավազի մի հատիկի չափ է Տեր իմ Աստված։ Դու այդպես տեսնում ես բոլորիս Տեր, խնդրում եմ, հագեցու այսօր մեր ծարավը Տեր, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, ողջ փառքը և պատիվը Տիրոջը, ամեն, ամեն սիրելի եղբայրներ ու քույրեր, եւ ես ուզում եմ ասեմ, որ անտեսանելի վայրում նաև գտնվում է Հարութ եղբայրը մեզ հետ միասին, եւ մենք միասին կփառաբանենք, կօրհնենք մեր Տիրոջ անունը, հետո արդեն կանրադառնանք խոսքի բաժինին։ Եկեք միասին խոնարհեցնենք մեր գլուխներ ու երկրպագենք, երգենք, որ երգում են հրեշտակները, Սուրբ է, Սուրբ է, Սուրբ է, հալելույա, ողջ փառքը քեզ Տեր իմ Աստված, փառք ես Տեր, հայտնիր քո փառքը Տեր, Սուրբ է, Սուրբ է, զղջում է ողջ երկինքը, իմ Տեր, իմ կյանքին սեր, և ողջ երկիրը թող տեսնի քո փառքը, քո առջև Տեր խոնարհվում է, Սուրբ երկյուղով լցված, երգում են հրեշտակները, Սուրբ է, Սուրբ է, քեզ ողջում է ողջ երկինքը, իմ Տեր, իմ կյանք, իմ սեր, և ողջ երկիրը թող տեսնի քո փառքը, քո առջև Տեր խոնարհվում է, Սուրբ երկյուղով լցված, ո ինչի ասկան չէ կանգնել քո առջև, ներկայությունը քո Տեր վայել է, երգում եմ քեզ, և քեզ երկրպագում իմ Տեր, ո ինչի ասկան չէ կանգնել քո առջև, ներկայությունը քո Տեր վայել է, փառքիդ գեղեցկությունը լցնում է լիության սիրտը իմ, Սուրբ ես, Սուրբ ես, դու ճշմարիտ հավատարիմ, ճշմարիտ հավատարիմ։
քո Սուրբ անունը Տեր, դու ներկա ես Տեր, քո հոգին ներկա է մեր Աստված, երգում են հրեշտակները, Սուրբ է, Սուրբ է, քեզ գոչում է ողջ երկինքը, իմ Տեր, իմ կյանք, իմ սեր, և ողջ երկիրը թող տեսնի քո պարկը, քո արջև Տեր խոնարհվում է, Սուրբ երգյուղով լցված, ո Հիսուս, երգում են հրեշտակները, Սուրբ է, Սուրբ է, քեզ գոչում է ողջ երկինքը, իմ Տեր, իմ կյանք, իմ սեր, և ողջ երկիրը թող տեսնի քո պարկը, քո առջև Տեր խոնարհվում է, Սուրբ երգյուղով լցված, ու ինչի ասկան չէ կանգնել քո առջև, ներկայությունը քո Տեր վայելել, երգում եմ քեզ, և քեզ երկրպագում իմ Տեր, ո ինչի ասկան չէ կանգնել քո առջև, ներկայությունը քո Տեր վայելել, որ պիտք է գեղեցկությունը լցնում է լիության սիրտը իմ, Սուրբ ես, Սուրբ ես, դու ճշմարիտ հավատարի, երգում ենք Սուրբ ես, Սուրբ ես, դու ճշմարի հավատարի, Սուրբ ես, Սուրբ ես, դու ճշմարի հավատարիմ արքա, Փառքես հավատարիմ արքա, Տերերի Տեր, Հիսուս, մենք քո կարիքն ունենք Տեր, ամեն մեկս առանց քեզ ոչինչ ենք, թող մեզանից որևէ մեկը չկարծի, որ առանց քեզ որևէ մի բան է այս աշխարի վրա, Տեր, դու ես մեզ շունչ տալիս, դու ես մեզ ուժ տալիս, որ արտաշնչենք Տեր իմ Աստված, մենք փառաբանում ենք քո Սուրբ անունը, այն մարդիկ, ովքեր որ չեն ճանաչում ու դրժում են քո գոյությունը, նրանք անգամ չեն էլ կարող պատկերացնել, որ նրանց էլ ես դու շունչ տալիս, նրանց էլ ես դու շինել Տեր իմ Աստված, նրանց էլ ես դու քո ձեռքերով արարել, դեռ նրանք իրենց մոր որովայնի մեջ դու ես նրանց փառահեղ ձևով ստեղծել, Տեր իմ Աստված, մենք շնորհակալ ենք ես Տեր, որ դու հավատարիմ Աստված ես, օգնում ես, հասնում ես, փրկում ես Տեր, այսօրվա ծառայությունը թող կոչվի այսպես, որ դու ձերք ես մեկնում, երկարող ձերք Տեր իմ Աստված, քո ձերքը, որ երկարում է ամեն անձի, ամեն արարածի Տեր, թող այսօր հզոր լինի ամեն ինչը Տեր իմ Աստված, այն խոսքը, որ դուրս կգա քո ծառայի բերանից, թող պարապի ետ չդառնա Տեր, Հիսուսի անունով օրհնում եմ ամեն եղբորս, ամեն քրոջս, որ հենց հիմա ներկա են, ովքեր որ հետո են լսում, ձեզ էլ եմ օրհնում Հիսուս Քրիստոսի անունով, եղեք օրհնված, և թող Աստծո խոսքը ձեզ կպնի, Աստծո հոգին ձեզ կպնի,
դուք նույնը չմնաք, ասեք ինձ հետ միասին, ես հավատում եմ, որ հենց հիմա դուք ինձ հետ կդավանեք, որ ես այլևս նույնը չպիտի մնամ, այսօրվանից հետո ինչ-որ մի բան կկատարվի ինձ հետ, դու նույնը չպիտի մնաս, Աստծո խոսքը անիմաստ տեղը դուրս չի գալիս, Աստված երբ որ խոսում է, Աստծո խոսքը դուրս է գալիս եւ արարչագործություն անում, Աստված նույնն է, երեք այսօր եւ ավիցյան, նա խոսել է, նա մինչեւ հիմա էլ խոսում է, ու նա օրհնելու է ամեն մեկից, ինձից սկսած, ձեզանից ամեն մեկով վերջացած, Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, հալելույա, ողջ փառքը եւ պատիվը Տիրոջը, ամեն, բոլորս ասենք ամեն, ես հավատում եմ բոլորս կլինենք օրհնված, բոլորս, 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 հալելույա, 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 փառք Տիրոջը, ամեն, ամեն, սիրելի եղբայրներ եւ քույրեր, այնպիսի մի թեմա է Աստված իմ սրտում դրել, որ ուղղակի ես հավատում եմ, որ ամեն ժամանակ մենք դրա կարիքը ունենանք, ինչքան էլ քաջ հավատացյալ լինենք, ինչքան էլ հոգով լցված հավատացյալ լինենք, կան հարցակումներ այս աշխարհում, մանավանդ այնպիսի մի ժամանակաշրջանում ենք ապրում ենք, որ գիտեք, ամեն ժամանակ գործում է այն վատ հոգին, որի մասին այսօր ես կխոսեմ, մի հետաքրքիր թեմա է, միգուցե շատ անգամ ես լսել այս թեմայով, բայց պարզապես ես հավատում եմ, որ յուրովի կերպով Աստված կգործի ու յուրովի ձևով էլ մենք օրհնված կլինենք Հիսուս Քրիստոսի անունով։ Գիտեք, ամեն ժամանակ տարբեր իրավիճակներ են մեր կյանքերում ու իրավիճակները փորձում են գոռոզանալ մեր կյանքում, որ դառնան մեր կյանքի առաջնորդը։ Այսինքն, գիտեք, սողոսկող օձի պես, կարող են գալ այդ իրավիճակները ու մենք ինքներս էլ նույնիսկ չհասկանանք, որ արդեն դրանք դարել են մեր կյանքի առաջնորդը։ Ու այդ իրավիճակների պատճառով մեր կյանքում կարող է ծնվել վախ։ Հնարավոր է քո կյանքում արդեն կա վախ, դու միգուցե վախի մեջ ես, ինչ որ բանի հետ կապված, ու ես այսօր խոսելու եմ վախի մասին։ Միգուցե կասես, որ ես այս թեմայով շատ եմ լսել, բայց կուզեմ, որ համբերատար լինես եւ ես գիտեմ, որ Աստված յուրահատուկ բան ունի անելու իմ ու քո կյանքի մեջ։ Հալելույա։ Գիտեք, այդ պայմանների, այդ իրավիճակների հետ կապված վախը կարող է խոսել, որովհետեւ վախը ոչ այլ ինչ է, վախ ինչ որ երևույթ չի։ Վախը երևույթ չի։ Մարդիկ մտածում են, որ երևի վախը երևույթ է։ Բայց վախը, մենք հոգևոր մարդիկ ենք, մենք շատ լավ գիտենք ու Աստվածաշնչում մենք տեսնում ենք, որ վախը ոչ այլ ինչ է, եթե ոչ անձ։ Վախը անձնավորություն է։ Վախը խոսել գիտի։ Մենք շատ անգամ կարող ենք գնալ հոգեբանների մոտ, փորձենք վախի հետ կապված ինչ-որ հարցեր լուծել, բայց ես կարծում եմ, երևի մեծամասամբ հոգեբանները իրենք էլ երևի հոգեբանների կարիք ունեն։ Ես շատ հոգեբաների հետ եմ շփվել ու տեսել եմ այդ հոգեբաների մեջ այնպիսի մի կարիք ու այնպիսի մի հայացք, որ կարծես ասի, գիտեք, մենք նույնպես մարդկանց կյանքի խնդիրներն ենք լուծում, փորձում ենք ինչ-որ բան ասենք նրանց, խորհուրդներ տանք, իհարկե ես չեմ մերժում հոգեբաներին, լավ գիտություն է, բայց երբեմն, երբ որ փիլիսոփայությանը վերածվում, դա արդեն վատ է, բայց հոգեբանությունը, երբ որ իրենք նաև Աստծո միջոցով ներշնչված են անում, որովհետև կան հոգեբաներ, որոնք նաև հոգևոր են, դա երակի հիասքանչ է, բայց հոգեբանները իրենք էլ, աշխարհի հոգեբանները իրենք էլ շատ հաճախ հայտնվում են փակուղու մեջ ու իրենք նույնպես կարիք ունեն ինչ-որ մեկի, ու իրենք չգիտեն, որ վախը դա անձնավորություն է։ Միգուցե կփորձեն ուրիշ ձևով լուծել այդ հարցը, բայց իրենք չգիտեն, տեղյակ չեն, որ վախը անձնավորություն է, դա սատանայի կողմից դրված մի դև է, հրեշտակ է, հա, ընկած հրեշտակ ասենք, որ մարդկանց ականջին կարող է փսփսալ, ոչ միայն ականջին, գոռոզանալ ամեն ձևով, ամեն ձև օգտագործի, որ գոռոզանա Աստծո ժողովրդի դեմ, գա խոսի անընդհատ մտքերի միջոցով, իսկ մարդկանց մտքերը ամուր չեն ու չեն իմանում, որ իրենց հետ անձնավորություն է խոսում։ Եղբայրներ ու քույրեր, մի հետաքրքիր հարց տամ, եթե հանկարծ ինչ-որ մեկը գա խոսի ինչ-որ մի բան, որ քեզ դուր չի գալիս ընդհանրապես, ինչ կանես, կլռեցնես, չէ, կասես լռիր ու թույլ չես տա, որ նա այլևս շարունակի, կամ էլ դու կթողես և կգնաս, բայց չէ, որ մենք ժամանակ առ ժամանակ, երբ որ բախվում ենք վախի հետ, մենք չենք լռեցնում, թողնում ենք նա իր ուզածն ասի, մինչև վերջ,
ու մենք չենք էլ գիտակցում, որ նա իր ասելով ցանում է մեր կյանքի մեջ, մեր մտքերի մեջ բաներ է դնում, կառուցում է, բերդեր է կառուցում, ու դա ամեն ժամանակ այսպես միացած ռադիոյի նման անընդհատ կարող է խոսել։ Բոլորիս հետ լինում է, որ մենք չենք ուզում այդ մտքերը ընդհանրապես լսենք, բայց կարծես մեր ականջին ինչ-որ մեկը լսում է։ Մենք փորձում ենք մեր ֆիզիկական ականջները փակենք, բայց միևնույն է, ֆիզիկական ականջները փակելով մենք այդ ձայները երբեք չենք կտրի մեր կյանքի մեջ։ Ինչպես ենք մենք լրացնում այդ ձայները, երբ որ տիրոջ ձայն ավելի է բարձրանում մեր կյանքում, այդ ժամանակ այդ բոլոր ձայները, վախի ձայները հոտս են ցնդում, նրանք չեն վերանում։ Գիտեք, սատանան ընդհանրապես չի վերանում, Աստուծո ստեղծած որևէ հոգևոր էակ, հոգի էակ երբեք չի վերանում։ Ուղղակի մենք կամ պետք է պապանձեցնենք այդ ձայները ու թույլ տանք, որ Աստված խոսի, Աստծու հետ լինենք, Աստծու ձայնը լսենք, քան թե այդ հոգիի ձայնը լսենք, այդ կեղտոտ հոգիի ձայնը լսենք, որ ամեն ժամանակ խոսում է, ամեն ժամանակ խոսում է։ Ակամայից հիշում եմ, երբ որ Իսրայելի ժողովուրդը կանգնած ու լսում էր Գողիաթի ձայնը, Գողիաթը գալիս էր, դուրս էր գալիս ու անընդհատ վախի խոսքերով ներշնչում էր մարդկանց, որ այդ վախի մեջ պահեր, այդ մթնոլորտի մեջ անընդհատ մնային մարդիկ։ Աստծո բանակը, որ Աստծուն հուսացած պետքա քաջ, պետքա զորավոր լինեին, զորավոր գտնվեին, բայց նրանք տրվել էին այդ հոգուն ու այդ հոգին բռնած Գողիաթ անունով մեկին օգտագործում էր ու անընդհատ ցանում էր, անընդհատ սերմանում էր, մինչև որ գտնվեց մի օծված մեկը, որ Աստծո ձայնին էր վարժված, Աստծո ձայնն էր նրա ականջներում, նա Աստծո ձայնը լսելով սաղմոսներ էր գրում, սաղմոսներ էր հյուսում, երկրպագություն ու փառաբանություն էր հյուսում, նա գիտեր լսել Աստծո ձայնը, նա գիտեր օգնություն խնդրել Աստծուց և ստանալ օգնություն Աստծուց, մինչև որ Դավիթը ստացավ այդ օգնությունը, ստացավ, նա Աստծով լցված համարձակ գնաց իր եղբորների մոտ, իր ազգակիցների մոտ ու ասեց, ինչ եք դուք այդ անթլպատ փղշտացում թույլ տալիս, որ անընդհատ խոսի ու հայոյի Իսրայելի Տեր Աստծուն, ողջ Աստծուն, նրա Տերը Սատանան, իսկ մեր Տերը Աստվածն է, ինչու եք թույլ տալիս, որ այդ անթլպատ փղշտացին վախի մթնոլորտ ստեղծի։ Ու հենց ինքը Դավիթը, դուք այս պատմությունը քաջ գիտեք, որ ինչպես լուծեց այդ հարցը, քաջությամբ, նա վերցրեց այդ 5 քարերը իր մոտ, դրանք ոնց որ 5 զգայարանները լինեն, բոլոր զգայարանները Աստծո կողմից վերահսկված էին Դավիթի մոտ, որովհետև մենք տեսնում ենք Դավիթի մոտ նույնպես հետո, երբ որ Աստուծո հեռացած վիճակում կամ ինչ-որ հետապնդված վիճակում էր մարդկանց կողմից, նրա վրա նույնպես Աստծո խոսքը ցույց է տալիս, որ նա նույնպես նորմալ մարդ էր, նրա մոտ նույնպես հարցակումներ կար, ու սաղմոսները, երբ որ տեսնում ես, նույնիսկ տեղ է գալիս, որ ինքը նույնիսկ երևի մահն էր խնդրում, որ մեռնի պրծնի, շատ անգամ մեր եղբայրները, քույրեր, մեր մոտ կարող են այդպիսի իրավիճակ լինել, որ մենք նույնպես ուզենք, որ չապրենք այս աշխարհի վրա, ասենք Հիսուս շուտ արի պրծնենք կամ մենք գանք քո մոտ պրծնենք։ Ես հավատում եմ, որ դու օրհնվում ես հիմա ու այն հոգին, որ Աստծուց դուրս կգա այսօր, դա քեզ կազատի ամեն տեսակ վախից, որովհետև ես գիտեմ, մեր ազգը հիմա շատ ավելի կարիք ունի, քան երբևէ, որ ազատագրվի այդ վախի ճնշումներից Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Գիտեք, ուզեմ վախի հոմանիշները կարդալ ձեր համար։ Երբեմն հոմանիշները օգնում են մեզ, որ էլ ավելի լավ հասկանանք, թե ինչ է նշանակում այդ վախ հասկացողությունը, որովհետև միգուցե ասենք, դե լավ, ես չեմ վախենում, ես համարձակ մարդ եմ, բայց երբ որ հոմանիշներն ես կարդում, հաստատ ինչ որ հոմանիշի մեջ, ինչ որ բացատրության մեջ քեզ կբռնեցնես։ Եկեք կարդանք միասին, տեսեք, եւ մեր հայերեն լեզուն հարուստ լեզու է, շատ լավ օգնում է, որ ընդհանրապես ընթերնելի լինի։ Վախի հոմանիշները, ահ, երկյուղ, սարսափ, զարհուրանք, մի հետաքրքիր բան, որ շատ առօրեական է, անհանգստություն, անհանգստություն, ներքուս դու անհանգիստ ես քեզ զգում, գիտես, ինչ որ մի հեռախոսի զանգը գալիս, դու դրանց անհանգստանում ես, դու չես ասում, ահ, տեսնես ով զանգեց, ինչ լավ զանգա, վերցնեմ, հիմա մի բարի բան կլսեմ, բայց դու այդ զանգից նույնիսկ անհանգստանում ես, որևէ վտանգից, աղետից եւ այլն,
լինում է, չէ՞, անկեղծ ասենք, որ բոլորիս մոտ է լինում։ Նույնիսկ իմ մոտ է լինում, երբ որ ես թեմայով ես խոսում եմ, ես ինքս կարիք ունեմ։ Որոշ ժամանակ հարցակվում է այդ վախը, կասկածներ է բերում, բա որ հանկարծ սա լինի, բա որ հանկարծ նա լինի։ Չարիքի կասկած, ապագայի հետ կապված, միգուցե այսպիսի մի բան կարող է տեղի ունենալ։ Նախազգացում։ Տեսեք, դու ինչ որ մի զգացումով պատվում ես, ասում ես, ինձ թվում է մի բան ալինելու։ Գիտեք ինչ ա եղել։ Այդ հոգին, այդ վախի հոգի կոչված արարած ասեմ, անձը ձեր ականջին ինչ որ մի բան փսփսացել է։ Իհարկե հակառակներ կարող է լինի, որ Աստված ինչ որ մի բանի դեմ զգուշացնի քեզ։ Բոլոր նախազգուշացումները չի, որ այդ հոգին գալիս ասում է, գիտես, այս վատ բանը տեղի կունենա քո հետ։ Աստված նույնպես կարագա, բայց դու Աստուծո ձայնը հստակ պետքա տարբերես։ Գիտես, այլ բանը ինչ որ մեկը խոսի քեզ հետ, այլ բանը մի ընտանիքի անդամ քեզ հետ խոսի, դու մի անգամից կճանաչես քո ընտանիքի անդամի ձայնը։ Աստված ասում է, իմ գառնուկները իմ ձայնը լսում են, հովվի ձայնը լսում են ու ճանաչում են։ Աստված տագնապ չի բերում։ Աստված սենց հրաշալի ձևով, հրաշալի մեթոդով ասում է, դուրս արի աղոթի այս բանի համար։ Կարող է հստակ չասի, որ ինչ որ վթարած պատահելու, հստակ չասի, Աստված գիտի իմաստուն ձևով նենց գործի, որ դու տագնապի ու վախի մեջ չընդնես ու արդեն կորցնես կառավարումդ, ինքնակառավարումդ նույնիսկ։ Աստված հստակ իմաստուն ձևով կասի աղոթի այս բանի համար, ու դու սենց թեթև անհանգստություն ես զգում, սենց աստվածային անհանգստություն ես զգում, ու դու սկսում ես աղոթել ու վախի արծերը լուծվում ա։ Ու դու միանգամից դու դեմ ես կանգնում այն փորձանքին, որը պիտի տեղի ունենար։ Հավատում եմ ամեն։ Տեսեք, շարունակում եմ, նախազգացում այդ կասկածը մտավախություն, խռովություն, ինչ հետաքրքիր բառեր են, չէ՞, խռովություն, օրինակ հնարավոր ամեն ինչ լավ է, ու հանկարծ օրվա չգիտես որ պահին աշխատելիս կամ որևէ ինչ-որ բան անելիս, հանկարծ ներսը տակնու վրա է լինում, ինչ-որ մի բան եղավ քեզ հետ, խռովությունը բարձրանում մեջդ, ոնց որ ապստամբություն բարձրանա ներքուստ, սոսկում, ահուդող, սրանք ավելի չափազանց ձևերն են, ահուդող, ահուսարսապ, ահաբեկություն, սարսուր, զարզանդ սրտադող, մեր հայերեն ինչ լավնա։ Իհարկե ես հրճակում եմ, որ սրանք բոլոր պարտված լինեն քո կյանքում, որովհետև սա պարզապես այդ անձնավորության վախի հոգու զենքնա, որ ինքը փորձում է օգտագործել քեզ դեմ։ Այնպես որ սիրելիս, եթե դու ունես Աստծո հոգին քո ներսում, դու ոչ մի բանից չես վախենա։ Եթե չունես Աստծո հոգին, խնդիր Աստված իրենից իր հոգին ուզող անպայման կտա, որովհետև ասում է, եթե ձեր ծնողները, որ այս աշխարի բարությամբ են մենակ բարի, հա, այս աշխարի բարությունը մեր Աստծո հետ համեմատած ոչինչ է, չէ՞, մենք խնդրում ենք մեր ծնողներից, հնարավոր չի, որ նրանք քարի տեղ մեզ, հացի տեղ մեզ քար տան, ձկան փոխարեն մեզ օձ տան, հնարավոր չի։ Մեր Աստված առավել եւս շատ բարի Աստված լինելով իր հոգին կտա մեզ, որ դա համարձակության հոգին է։ Սարմատական լավ լուծում է, երբ որ մենք Աստծո հոգին ունենք ու թույլ ենք տալիս, որ Աստծո հոգին գործի։ Երբ որ մենք տեղ չենք տալիս Աստծո հոգուն, հանգցնում ենք, ուրիշ հոգիներ են սկսում գործել։ Ու թե վախը, ու թե մնացած բոլոր բացասական բաները մեր կյանքում կարող են տեղ գտնել ու ամրոց դարձնել մեր միտքը։ Հիմա ուզում եմ վախի հականիշը ասեմ հոգևոր լեզվով։ Վախի հականիշը հավատքն է։ Իսկ հավատքը վստահությունը առ Աստված, որ իր հետ ամեն ինչ լավ կլինի։ Եթե դու ունես հավատք, դու վստահ ես, որ քեզ հետ ամեն ինչ նորմալ է, նույնիսկ եթե հարցակում կա, դու գիտես, որ վերջաբանը լավ է լինելու։ Գիտես, եթե համեմատենք ինչ-որ մարզախաղի հետ, դու պարտվում ես այդ պահին, վախը քեզ խոսում է, ասում է, դու պարտված ես, քո վերջը սա է լինելու, բայց դու մի ներքուստ ինչ-որ հրաշալի ձայն ես լսում, որ ամեն բան դեռ չի վերջացել, դեռ ժամանակ կա, ու դու գիտես, որ դու կարող ես հաղթել։ Այսինքն հավատքը մեզ օգնում է վախի հարցերը լուծել։ Բացասական իրավիճակները մեր կյանքում, դրանք վախի ծնողներն են։
բացասական իրավիճակը գալիս է ծնում այդ վախին, որը գալիս է մեր կյանք այդ երեխայի պես, ու մենք պետք է սնուցենք այդ վախին, որ ինքը մեծանա, մեծ վախ դառնա, բայց եթե մենք չսնուցենք, այդ վախը տենց փոքրել կմնա, ու հետո մենք կարող ենք հարցերը լուծել, վիժել այդ վախի հետ կապված բոլոր մտքերը, բայց եթե մենք խոկանք դրա շուրջ ու տեղ տանք, նա կգործի մեր կյանքում։ Ես հավատում եմ, որ մենք հոգով հասկանում ենք ինչի մասին է խոսքը։ Մի աստու ծառայող ասել է, որ գիտեք, որն է իսկական հավատքը, ու համեմատել է հակառակի հետ, ոնց որ մարդիկ, որ դարդ են անում, հա, մեր ժողովրդի խոսքով, որ դարդ են, դարդանել շատ լավ գիտեք, չէ՞, մենք հայերս դարդանելու չեմպիոնն ենք։ Ցավոք սրտի։ Այդ ձև ոնց որ դարդ ենք, չէ՞, մենք անում, ասես մտածում ենք, տվայտվում ենք, օվկիանոսի մեջ լողում ենք, ասես մտածում ենք, ոնց հա դա լինելու։ Այդ ձև պետք է հավատաս։ Այդ ձև պետք է խոկաս Աստծո խոսքի շուրջ, որ ձևավորվի այդ հավատքը, որ զորություն է ինք հավատքը, որ դու կարողանաս ամեն հարցեր լուծել քո կյանքում, բայց եթե թույլ տաս, որ վախի շուրջ քո միտքը սկսի արծարծել, խոկալ, մտածել, դու դրանից կսնվես ու այդ վախի ձևով վախն էլ է հավատք, բայց բացասական բաների հանդեպ, ու դու թույլ ես տալիս, որ կառուցվի ինչ-որ մի բան, գալիս են այդ արարածները, ստեղ ինչ-որ մի բան են կառուցում, հանդիպում ես մարդկանց հետ, Աստծուց խոսում ես, զգում ես, որ իրանք սնունդ չեն ստացել, Աստծո խոսքը իրանց մոտ չի պտուղ բերել, ցանված սերմ է եղել, դա է սատանան եկել գողացել տարել, ու այդպես էլ անպտուղ մնում են, ում հարցում ես, հավատում ես, ասում հա, բայց նրանք սկի հույս չունեն, ուր մնաց հավատքը, դրա համար էլ հրաշքներն ու նշաններն են մարդկանց կյանքում քիչ, որովհետև հավատք չկա, ասում ա, որ գա մեզ աշխարհ հավատքը գտնեմ, ցավալի է սա։ Հիմա մի քանի վախի հետ կապված բաներ կքննենք, որոնք որ ես հավատում եմ, ամեն քննելու ժամանակ մենք պարզապես ազատագրում կվերապրենք։ Նախ իմաստության հոգին կօգնի, որ մենք իմաստուն ձևով նայենք այդ իրավիճակներին, ու մենք վերջում ուժեղ աղոթքել ենք անել, նորից երկրպագելու ենք Տիրոջը, ու ես հավատում եմ, որ ցանկացած մեկը օրհնված կլինի, եթե հոգով բաց լինի, խոնար լինես, չասես հա լսել եմ վախի մասին, եղբայր, դու էլ գոնե նորություն պատմել, եղբայր, քեզ նորություն պետք չի, Աստծո հնություններով, իր օրհնյալ հնություններով քեզ կօրհնի, Աստծո անունը հինավուրց է, հալելույա։ Եկեք վախի որոշ բնագավառներ, հա, վախը որտեղ կարա գործի, այդ բնագավառները, ու ես հավատում եմ, որ անպայման դու մեկի մեջ կամ միգուցե բոլորի մեջ կես գտնես։ Տեսեք, վախ ապագայի հանդեպ, անորոշությունը, թե ինչ կլինի հետո, տեսնես ոնց կլինի, ու հնարավոր է այդ անձը գա խոսի, չէ, ու վաղը հնարավոր է այսպիսի բաներ տեղի ունենան, քո երեխաները միգուցե չկարողանան ուսում ստանան, քո երեխաների հետ կարող ինչ-որ վատ բան տեղի ունենա, քո ծնողների հանդեպ կարող ինչ-որ վատ բան տեղ ունենա, ուրեմն վաղ ապագայի հանդեպ, սա շատ կարևոր է, հնարավոր է մի ժամ խոսենք սրա մասին, ինչ կարող է մեզ ուղղակի վախի մեջ պահի ապագայի հետ կապված, սարսափելի բաներ, ու ես հիմա Հայաստանում չգտնվելով, ես գիտեմ ինչ է լինի, Հայաստանում ամենաշատ ապրող հայերն են մեկ կետի վրա, այսինքն, ինչքան էլ շատ ապրեն հայերը տարբեր տեղերում, Սպյուռքում, միևնույնն է, մի կետով հայերը ապրում են ավելի շատ Հայաստանում, ու այդ հոգին կարա գործի հատուկ Հայաստանի հայերի վրա, ու ինչ-որ ապագայի հետ կապված օրինակ, տես պատերազմ եղավ, ապագայում նորից պատերազմ, հիմա մեր ժողովուրդը անընդհատ քննարկումների մեջ ու խոկում մտածում է, թե ոնց է պատերազմ լինելու, դա սարսափելի է, ինչի ենք թույլ տալիս, որ Գողիաթը նորից խոսի մեր կյանքերի մեջ, ինչի, միգուցե պատերազմից չես վախենում, վախենում ես վաղը ֆինանսները հերիք չեն անի, գործից կզրկվես, լավ աշխատանքից կզրկվես, մի հետաքրքիր բան կա, չէ, հոբի գրքում, որ հոբն ասել, ասում ինչից վախեցա, դա եկավ իմ գլխին, սիրելներ, ինչի վախենանք, որ դա գա մեր գլխին,
որ ինչի հավատանք դրան, որ տեղի ունենա մեր կյանքի մեջ։ Չէ որ ինչ որ հավատում ենք, դա էլ լինում է մեր կյանքում։ Իսկ մենք այդ հարցերի հետ կապված անհավատ պետք է լինենք։ Մենք չպետք է հավատանք, որ այդ բաթ բաները մեր դուրը կթակեն։ Դրա համար մենք հրճակում ենք նեղությունը, չի մոտենա այն բնակարանին։ Վերջերս ես ամեն հաց ուտելուց եմ ողնում այսպես։ Ասում եմ, նեղությունը չի մոտենա այն բնակարանին, ամեն տեսանկյունով։ Լինի առողջության տեսանկյունով, լինի ֆինանսական տեսանկյունով, չպիտի մոտենա այն բնակարանին։ Ես դա հրճակում եմ, դրանից հավատ կա ծնվում։ Ու իրապես ես վայելում եմ դա։ Փառք Տիրոջը։ Վախ ներկայի հանդեպ։ Դու ներկայից ես վախենում։ Հենց հիմա ես վախենում դու։ Ոչ թե վախենում ես որ ապագայում, այլ հենց հիմա դու վախի ազդեցության տակ նստած ես, ստրեսների մեջ ես, դեպրեսիայի մեջ ես։ Դու ասում ես, դու ցույլ ես տվել այդ անկոչ հյուրը եկել մտելա քո տուն։ Դու չես էլ կանչել, ես չի որ դու փափագով փափագում ես որ վախենաս։ Չկա այդպիսի բան։ Բայց եկել նստելով վախա ցանում։ Հենց ներկա, միտեղ ցավում ասում ես, ախ, ստեղս ցաված, հաստատ սա է ժառանգական այսինչ հիվանդությունն է, ասում է ինչ է։ Ու բռնում ես դա։ Այդպես Աստու խոսքը բռնել, ինչ որ խոսքա հնչում Աստծուց, եկեղեցում ասա, հաստատ ես եմ, ես շորտնում եմ ով օրհնվի։ Կիսակատակ եմ ասում, ոչ թե էգոիստական բանով, այլ ընդունի, քեզ համար վերցրու, ասա, սա ինձ է պատկանում։ Վախ ֆինանսների հետ կապված, ասեցի, որ գնալով վատա լինելու, ո՞նց եմ ես ապրելու։ Աստված քեզ խոստումներ ունի։ Չգիտեմ, ինչ որ հավատացյալներ, ինչ որ գիտնական հավատացյալներ, հավանաբար Աստվածաշնչի հետ կապված, հաշվել են Աստվածաշնչում քանի անգամ է գրված մի վախեցիր։ 365 անգամ ասում են գրված Աստվածաշնչում, եթե ոչ ավել, չգիտեմ։ Ամեն օր Աստված քեզ ասում է, արթնացի, տղաս, աղջիկս, մի վախեցիր, հետդ եմ։ Եթե իհարկե դու իմ հետ ես, Աստված ասում է։ Շատերը ասում են Աստված հետդ, Աստված հետդ։ Բայց ես ավելի լավ մաղթանք ունեմ բոլորիս, ավելի լավ հրճակում ունեմ։ Սիրելիս, Աստծո հետ եղիր, Աստված այսպես թե այնպես մեզ շիրտ ուղի։ Հալելույա։ Վախ ընտանիքի հանդեպ։ Մարդիկ կան վախենում են, որ միգուցե խառնենք էլ կետերը իրար։ Վախենում են, որ ապագայում իրենց երեխաների հետ այսինչ բաները կկատարվի։ Վախենում են դավաճանությունից, կասկածներ ունեն, ավելոր չափով այդ խանդն է տիրում իրանց տան մեջ, որտեղ վախ ունեն, ու հանկարծ սենց բան չլինի հան։ Վախումը հայրը իր աղջիկների համար, իր երեխաների համար, որ էսիչ փորձանքի մեջ չմնեն։ Ես չեմ խոսում զգուշությունից ու իմաստությունից, ես խոսում եմ ավելորդությունից, այդ վախը, որը կարա գերի պահի, ու դու անընդհատ սենց սպասում ես, որ քո երեխայի հետ ինչ-որ վատ բան կլինի, քո ընտանիքի հետ ինչ-որ վատ բան կլինի, ինչ որ միտեղ վթարա լինում, հենց այդ պահին մտածում ես, վայ, իմ ընտանիքի անդամը չլինի հանգարց։ Ես տեսել եմ այսպես վախի հոգով կապված մայրերի, որոնք սարսափ են առաջացնում իրենց երեխաներին, անընդհատ զանգում են, ասում են, ուր ես։ Հենց մի բան ալինում քաղաքում կամ գյուղում, հարցնում են, ուր ես, հոդու չէ իրետի։ Սիրելիներ, մի թույլ տվեք, խնդրում եմ ձեզ, մի եղեք վախեցյալներ, այլ եղեք հավատացյալներ, հավատացեք, խնդրում եմ ձեզ։ Վախ մահից, ստեղ երկու հոգի են իրար հետ միաբանված, մահն էլ է անձ։ Մահը նույնպես անձնավորություն է, երևույթ չի մահը։ Այո, աշխարհի համար միգուցե երևույթ է, անշնչանալ է, ինչ-որ մարմինը անշնչանում է, մեր մեջից դուրս է գալիս էներգիան, անշնչանում է, բայց մենք հոգիտենք, որ մեր մեջի հոգով ենք, որ մենք ապրում ենք, այն արյան շրջանառությանը մեր հոգին է կյանք տալիս, արյան շրջապտույտին մեր հոգին է հրահանգներ տալիս։ Մենք աթեիստ մարդիկ չենք, ես ինքս աթեիստ եղել եմ, փիլիսոփայություններ եմ հնարել ու ձեռ չի տվել, որ Աստված գոյություն ունենա։ Բայց հո հիմա գիտենք, ինչի պիտի մենք վախենանք մահից։ Ինչի։ Օրինակ անձամբ ես մահից չեմ վախենում։ Շատ քաջաբար կարող եմ ասել, վկա եմ, որ անձամբ ես մահից չեմ վախենում, որովհետև խորապես հասկանալով, թե ով եմ ես Քրիստոսի մեջ, ինչ որ առումով ես հիմա չեմ քաջալերում, որ դուք էլ ուզեք կամ ինչ որ բան անեք, ասեք, դե ես էլ կուզեմ, ախպեր ջան, կակրաս սենց վատ վիճակի մեջ եմ։ Չէ, դա վախի հոգու ներգործությունն է նորից։ Չէ, ճիշտ ժամանակին։ Ինչ որ առումով վախը նույնի է, վախը չէ, մահը, այսինքն այն հասկացողությունը, որ ես մարմինը անշնչանա,
Դա նաև հանդիպումա մեր տիրոջ հետ, մի դուր փակվեց, մյուս դուրը բացվեց։ Էլ դրանից հետո ինչից վախենամ, կասեք, բայց իհարկե թույլ չեմ տա, որ ինչ-որ վատ բաներ լինի վախի հետ կապված, բայց չեմ վախենում, ասում թեև մեռնեմ էլ կապրեմ, տիրոջս հետ եմ ենին, երազանքի օրնա, ինչի համար եմ ես փրկության ձեռքը ընդունել, որ հավիտյան ապրեմ։ Այնպիսի մարդ չկա, որ չուզի ապրի, այն որ ուզում են նույնիսկ ինքնասպանություն գործել, նրանք են ուզում ապրեն։ Այնպես որ մահից վախենալու ոչինչ չկա, շատ վկայություններ եմ լսել, որ մարդիկ մահից հենց մահվան վախից ազատագրվել են, բժշկվել են գերբնական հիվանդություններից, գերբնական ձևով բժշկվել են հիվանդություններից, պատկերացնում եք, այսինքն երբ որ մահվան հարցերը լուծվել է իրենց կյանքում, էլ չեն վախեցել, ույ հիմա կմեռնեմ, հիմա հետ էսենց բան կլինի, բժշկվել են, հասկացել են, որ եթե նույնիսկ այդ պահի մահանան, իրենց աստծո գրկում են լինելու, ու ազատվել են վախից ու բժշկվել են։ Այնպես որ ես հրճակում եմ, եթե ձեր մեջ կամ մարդ հենց հիմա, Հիսուս Քրիստոսի անունով, ես հրճակում եմ, որ մահվան հոգին նախ ձեզ բաց թողի, եղբորս կամ քրոջս բաց թող Հիսուս Քրիստոսի անունով մահվան հոգի, որ դու երբեք տեղ չունես նրա կյանքում, ու նրա կյանքում ամեն բան հիասքան չի լինելու, տիրոջ զորավոր անունով։ Սա ուղակի ընթացքում Տեր առաջնորդեց, որ ուղակի հրճակ եմ սա, վախ հիվանդությունից, շատերի հետ ա լինում, հենց որ մի բան ա լինում, էլի մենք բացասական մտքեր ենք, երևի սա ա նա, մեկը չի պատկերացնում, հա դե լավ կանցնի, ինչ ա եղել հիմա, կամ չնայած ես անհոգության մասին չեմ խոսում, որ այնպես որ հենց մի բան ա լինում արհամարեն եւ այլը, չէ, պետք ա հարցերը լուծես։ Ես մի հետաքրքիր համեմատություն անցկացնեմ, ձեր տուն մտնում է մի անձնավորություն, որ դու գիտես, որ գող ա ինքը, ինչ հանգիստ ասում ես, վայ բարև եկար, հա ես քեզ այսօր չեմ հյուրասիրելու, գնա, ինչ կլինի, լավ էլի, դες չես անում, չէ, դու հստակ գիտես, որ գող ա մտել տանդ, ինչ ձևով կվերաբերվես գողին։ Հիմա մեր այն հայկական բան, մի բան վերցնես գլխին տաս, չէ, չէ, ես մարդի չեմ ասում, բայց հաստատ, երբ որ գողը գալիս է, մտնում է քո տուն, հոգևոր գողը, մի բան վերցրու գլխին տուր, աստծո խոսքը վերցրու գլխին տուր, չթողես գա նստի սենց ուրախանա, իրան նորմալ կարծի, որ հետո էլ սկսի փսփսալ, դու ես հիվանդություն ունես, հա քո տատիկն էլ ես հիվանդությունից մահացավ, հա քո հայրը մահացավ ես հիվանդությունից, երևի դու էլ նույնպես, որովհետև ժառանգականություն ա սա, թույլ մի տուր, մի բան վերցրու գլխին տուր, մի փառաբանության զենք վերցու գլխին տուր, փառաբանի, դա ամենաուժեղ զենքն է, որ կվերցնես ու կտաս գլխին, կվախի դեմ, ասես երբեք չեմ վախենա Հիսուսի զորավոր անունով, ինչպիսի վախ կա նաև, ունեցված կկործանելու, շատ կարելի է տարածվել, կարելի է այսօր գիշերը նստել ու խոսալ սրա մասին, բայց մենք աղոթ պետք անենք, որ ես հարցեր լուծենք, ինչքան տեսակներ էլ դու միգուցե ունես քո կյանքում, ունեցածդ կորցնելու, դու անընդհատ մտածում ես կորցնելու մասին, վայ չկորցնեմ, ես չանեմ, այն չանեմ, այն չլինի հետս, սիրելիս, ամուր բռնի Աստծուն եւ ոչինչ չես կորցնի, ամուր բռնի Աստծուն եւ ոչինչ չես կորցնի, երբեք, վախ բարձրությունից, մարդիկ բարձրությունից են վախում, ինչ որ մի բան անպայման կատարվել է, ինչ որ մի բան թույլ ենք տվել, որ մեր մտքի մեջ գա, որ մենք վախենում ենք բարձրությունից եւ տարբեր տեսակի ֆոբիաներ ունենանք մենք, վախ ջրից, սան բոլորը աստուս չեն, բոլորը, մեր եկեղեցու անդամներից կային, որ շատ ուժեղ վախենում էին կենդանիներից, շնից, երբ որ նույնիսկ հիմա հնարավոր է նաև մեզ դիտեն, նույնիսկ մեր տան մոտով, որ պետք է անցնեին գնային իրենց տուն, իրենց անպայման մեկը պետք էր, որ ճանապարհեր, որ իրենք շնից չվախենային, ու վախենալու պատճառով էլ զզվում էին, ասում էին պետք չի, շունը անպետք է, ինչի աստված ստեղծել եւ այլ եւ այլ, տարբեր այդ ձեւ մարդիկ կան, չէ, ու ես գիտեի, քանի որ ես շատ եմ սիրում շուն, մտածում եմ աստուս ստեղծագործությունն է, ինքը օրհնություն պետք է լինի մեզ համար, չէ, ոչ թե անեծք պետք է լինի, չէ, բայց իրենց համար անեծք էր, ասում էի դուք ինչ որ մի հրաշալի բանից զրկվել եք, որ հրաշալի կենդանի է պարզապես, նույնիսկ աստուծո ուղերձա իր հավատարմությունը,
որպես հավատարմություն է, ոնց որ ծառայում, ուղերձա ծառայում, կենթանիներին Աստված օգտագործում է, որպես նաև ուղերձ, որ մենք նայենք շանը, տեսնենք ինչ հավատարմություն կա, նայենք մրջունին, տեսնենք ինչ աշխատասիրություն կա նրանց մեջ, արծիվին նայենք, տեսնենք ինչ ազատություն է գալիս նրանից, չէ՞։ Ու երբ կար ժամանակ այսպես ուղակի իրանց միշտ ցանում է իրանց կյանքի մեջ, որ սիրելիներ մի վախեցեք, դա օրհնություն է մեզ համար, դա օրհնություն է մեզ համար, ու գիտեք, երբ որ ժամանակ եկավ, իրենք նույնիսկ այնպիսի ազատագրում վերապրեցին, այնպիսի ազատագրում, որ նույնիսկ փողոցի շներին սկսեցին գրկել, փողոցի շներին սկսեցին կերակրել, այն մյուս ծայրահեղությունից մյուս ծայրահեղություն, չնայած լավ բան են անում, խնդիր չկա դրա մեջ, բայց հարցը նա է, որ Աստված օրհնությունը քեզ տվել, բայց դու այդ օրհնությունը որպես անեծք ես ընկալում, ինչ որ մի բան եղել է քո մանկության ժամանակ, մի շունը արձակվել վրեդ, մտածում ես, որ բոլոր շները շատ գազան են եւ այլն, ու անպայման քեզ պիտի վնասեն, չէ, որ շունը մոտենում է քեզ, մտածի, որ այդ գալի այդ փոչը շարժի ու զի ծառայի քեզ, օրինակ ինչի՞ սա չմտածենք, նա մտածենք, չէ։ Տերը օրհնում է ձեզ, սիրելի եղբայրներ ու քույրեր, վախ սնահավատության հետ կապված, օրինակ ասենք սնահավատ վախեր կան, այսպես ասենք, հա, ինչ որ թվերից, երևույթներից, որ ես ինչ բան եղավ, ուր մեն սա է լինելու, օրինակ դաժե երազից կարան մարդիկ վախենան, ինչ որ երազ է եղել իրանց կյանքում, այդ երազին սպասում են, որ կատարվի, վատ բան են տեսել, չգիտեմ որ տարվա մեջ, կամ նույն օրն են տեսել, արթնացել են ու այդ երազի հետ կապված աննորմալ վախի մեջ են, վայ եսի հաստատ լինելու է, ես տենց էլ գիտեի, տենց էլ գիտեի, որտեվ տենց հավատացել ես, տենց էլ ունեցել ես, բայց դու եթե դա չընդունես քո կյանքի մեջ, գողի գլխին խփես, թող հեռանա կյանքիդ մեջից, չի լինելու, չի կատարվելու քո կյանքում, սիրելիս, 13 տվից են օրինակ վախրում, ույ 13-ա, ուր պատել օրա, ես գիտեի, ոնց չէի ֆայմել, ոնց չէի մտածել, դրա համար է գործից ինձ վրընդեցին, 13 ուրբաթ, սիրելիներ, մի վախեցեք նման սին դատարկ բաներից, Աստված օրհնել է, թվերին իշխանություն չի տվել մեզ, թվերին իշխանություն չի տվել, մեզ ա տվել, որ մենք իշխենք այդ թվերի վրա, վախ մարդկանցից, հիմա կասես այս մեկը ին մասին էր, մարդկանցից ես վախենում, մարդկանց համար ես արդեն ապրում, այս մարդը ինչ կմտածի իմ մասին, ու բա որ սենց անի, բա որ գա ու սենց անի, Աստված իմ, մենք լուրջ հարց ունենք, սիրելիներ, ողնաշարային մի խոսք եմ իմ ասում, եթե դու վախենաս Աստծուց, ոչ մի բանից չես վախենա, մեզ մի բան ա պետք, վախեցյալներին մի բան ա պետք, վախենալ Աստծուց, ու Աստված մեզ հետ կլնի, ու մենք ոչ մի բանից չենք վախենա, հիմա մի հատ էլ բան ասեմ, վախենալ ուտելուց, ու հենց այդ ովքեր որ վախենում են ուտելուց, նրանք են ամենաշատը չաղանում, սիրելիներ, մի վախեցեք ուտելուց, բայց ոչ էլ ասում եմ, ո արխային, արդեն վերջ, գնացի, այս խելքը գլխի մի բան ասեց, գնամ հանգիստ կուշպորով հացուտեմ, հացուտելուց հետո էլի հացուտեմ, չէ, դրա մասին չի խոսքը, բայց մարդիկ համ գիտեն, որ իրանք չաղանում են, համ վախենում են, իրար հետ սենց խառնվում է այդ ամեն ինչ, հավատքա դառնում, որ ես այս ամեն ինչ կերա, այս երկու կարտոշկեն կերա, այդ երկու կարտոշկեն 2 կիլո ավելացրեց, կան չէ մեր մեջ այդպիսի մարդիկ, կամ կողքից խոսողները, որ անընդհատ կարող են խոսալ, մի կեր հերիքա ուտես, հերիքա ուտես, ակ չաղանաս, հերիքա, այդ պետ չի ժողովուրդ, այդ իրոք պետ չի, մարդը պետի գիտակցի, ինչքան էլ խոսես, հո անընդհատ քո հետ չի հաց ուտելու, կգնալու է մի տեղ լավ ուտի, մի հատ էլ գազով ըմպելիք խմի ու չաղանա ինքը, պետ չի խոսալ, աղոթի իր համար, եթե հասկանում ես, որ կողքիդ մարդը չաղանում ա ու լավ չի իր առողջության համար, աղոթի իր համար, որ վախից ազատագրվի ու շատակերությունից էլ ազատագրվի ու վերջացավ, հալելույա, փառք Տիրոջը, վախ դատապարտությունից, որ հեսա կդատվեմ, հեսա ինչ-որ մեկ ինձ բանը ասելու, դժգոհ են ինձնից, այս բանն ալնելու, այն բանն ալնելու, սիրելիներ, Աստված եթե քեզ հետ ա, ինչի պիտի դու վախենաս նույնիսկ սխալվելուց, որ մի հատ էլ մտածես, որ հեսա դատապարտության ոգու ազդեցության տակն ես ընկնելու, ինչի, մի վախեցի, եղիր ազատ, անկոմպլեքս,
որովհետև այդ կոմպլեքսներն են այդ դատապարտությունը, վախ ամեն ինչը բերում կուտակում ու դու դրա տակ կկած գնում ես առաջ։ Բերը, բեր քո համար այդ դատապարտությունը։ Վախը, բերը։ Վախ հետապնդումից։ Հետապնդում միայն ֆիզիկական իմաստով չեմ ասում, որ մարդիկ մտածում են իրենց հետևից ինչ-որ մեկն է գալիս։ Ես խնդրում եմ, միշտ մտածեք ձեր հետևից ինչ-որ մեկն է գալիս։ Հրեշտակների բազմությունն է գալիս ձեր հետևից։ Որտեվ Աստծո վախեցողների շուրջ Աստված ասում է բանակ է, հրեշտակների բանակ է, ինչի դրանից չվախենաս։ Ինչի։ Հիսուսի անունով աղոթում եմ, որ Աստված ավախությունը ներդնի, ներդրվի քո սրտի մեջ։ Դու ցույց տաս, որ Աստված իր երկյուղով մտնի քո սրտի մեջ, որ ոչ մի բանից չվախենաս։ Հալելույա։ Վախի մեջ ապրող մարդը խաղաղություն չունի։ Միշտ անխաղաղ վիճակում է, միշտ դեպրեսիայի մեջ է, միշտ խառը վիճակի մեջ է։ Սիրներ, տեղ մի տվեք վախին, այդ անձնավորությունը վտարեք ձեր տնից, ձեր այս տնից վտարեք, ձեր այս տնից վտարեք, ձեր ֆիզիկական տնից վտարեք, ձեր ընտանիք տնից վտարեք, ձեր ընտանիքի անդամների մեջ եթե կա վախ, դուք ամենալավ հոգեբանը կլինեք, եթե այս խոսքերը ուշադրությամբ լսեք ու հասկանաք ում այդ գործ ունեք։ Ոչ թե ինչի հետ գործ ունեք, այլ ում հետ գործ ունեք։ Շատ կարևոր է դա։ Եթե որ ուզում ես ինչի հետ գործ ունենաս, դու երևույթի հետ գործ կունենաս ու վախի հոգին հանգիստ նստած կմնաք, ասի, նա չգիտի ով եմ ես։ Եղել է ժամանակ, ես մարդուն հարցրել եմ, դու գիտեք, հավանաբար ձեզանից շատերը գոնե մի անգամ լսել են, որ ընդհանրապես մարդիկ դիվահարվում են, հարցում եմ, դու ով ես, ասում ես, վախի հոգին եմ, խոսացել եմ հետը, խոսացել եմ հետը, պատկերացնում եք, ասում է ինքը ով է, ու վրընտել եմ, դուրս է եկել, շատ հանգիստ, որ մարդը սկսել այլևս չվախենա։ Հարցում եմ, էլի վախենում, ասում է, չէ, վերջ, գնաց, էլ որովհետև նա չի փսփսում այլևս։ Ու երբ որ նրանք գնում են, այդ դևերը գնում են, մենք պետք է լցվենք, չթողենք պարապես տեղը, որ նորից դառնա հետ գա ստեղ։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Շատ ժամանակ մենք այդ հոգիների համար դատարկ ենք լինում ու գալիս են տեսնում են, Հիսուսն ասում է, գնում են, հետո դա գալիս տեսնում են, ինչ լավ է, մաքրված, սրբված, գնում են 7 անգամ ավելի վատին առնում, գալիս են։ Ահ, եկեք հիմա լուծումներից խոսենք։ Ուրեմն առաջինը, առաջին լուծման կետն եմ ուզում ասեմ, միգուցե դու էլ տարբեր կետեր ունես, բայց հավատում եմ կոգնի քեզ, առաջինը, պայքարի առաջին ձևը, մարզել միտքը, եթե գրում ես գրի, մարզել միտքը վախի դեմ, քանի որ անձնավորության հետ գործ ունենք, նա խոսել գիտի, մենք էլ անձնավորություն ենք, անձնավորությունը խոսում է անձնավորության հետ ու նրանք սկսում են երկխոսել, իրար հետ համաձայնվել, միաբանվել ու այդ միաբանությունից ինչ-որ մի բան է ծնվում։ Դրա համար մենք պետք է մեր մտքերը մարզենք, որպեսզի այդ անձնավորությունը, երբ որ փորձի մեր հետ կռվել, մենք միանգամից հաղթենք։ Մարզված մարդիկ են, չէ՞, ուժեղները, չէ՞, ուժեղները, նույնիսկ եթե մարզիկների մասին խոսենք, մարզված են, ուժեղ են ու հաղթում են։ Նույնպես էլ մենք, դու մտածում ես, պարզապես դուրս կգաս, կասես Հիսուսի անունով դուրս արի, հա, ու գնա ինքը, հնարավոր է դուրս չգա, որովհետև երբ է հնարավոր, որ դուրս չգա, որովհետև դու մարզված չես, դու պարզապես այնքան որ գիտես, եւ որ գործկառակելոցի մեջ մենք տեսնում ենք, որ մարդիկ ուզեցին դևեր անեն, էլի գործ ունեն այդ հոգիների հետ, ծեծեցին այդ մարդկանց, ասացին Հիսուսին գիտենք, Պողոսին գիտենք, որտեղ ասում են, այն Հիսուսի անունով ենք ուզում ձեզ հանել, որ Պողոսն է քարոզում, Հիսուսին էլ գիտենք, Պողոսին էլ գիտենք, միգուցե այսինչ Հովիվին էլ գիտենք, այսինչ ծառայողին էլ գիտենք, բայց դու ով ես, ունես հեղինակություն Հիսուսի անունը տալու, թե ամբողջ օրը մեղքերի մեջ ապրում ես, ամբողջ օրը ինչ ասես լսում ես, ինչ սերմեր ասես գծում ես, թե հետո գալիս ես ասում ես Հիսուսի անունով գնա, հա, չէ, չկա այդպիսի մի բան։ Ամբողջ օր ինչ սերիալ ասես նայում, ինչ կներեք այս արտահայտության համար, սա եղբայրական, հա, ինչ զիվիլ ասես թողում ենք, որ լցվի այստեղ, հետո ասում ենք Հիսուսի անունով գնա, չի լինելու, Հիսուսի անունը դից կախարդական փայտիկ չի, Հիսուսի անունը տալու համար դու պետք է իշխանություն ունենաս տալու այդ անունը, որ գործի այդ անունը, ոչ թե ինչ աղբով ասես լցվենք, ասենք Հիսուսի անունով գնա,
Հիսուսի անունով չենք այդ աղբերը թափում, է, մեր որոշումներով ենք այդ աղբերը թափում։ Հալելույա։ Եկեք տեսնենք ոնց ենք մարզում մեր միտքը վախի դեմ, համար մեկը մարզանքն էր։ Առաջին Պետրոս, առաջին գլուխ 13-16։ Առաջին Պետրոս, առաջին գլուխ 13-16։ Տեսեք, նրա համար ձեր մտքի մեջը գոտե պնդած եւ զարթնացած ամեն մի բառ կարեւորը։ Կատարելապես հուսացեք այն շնորհքին, որ հասնում է ձեզ Հիսուս Քրիստոսի հայտնությունում։ Հնազանդ որդկանցպես, հնազանդ, չնմանվելով այն ձեր տգիտության ժամանակի առաջի ցանկություններին, այլ ձեզ կանչող սուրբի պես դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր վարքերում։ Օ, սուրբ եղեք ձեր բոլոր վարքերում, որովհետև գրված է սուրբ եղեք, որ ես սուրբ եմ։ Միգուցե այստեղ չտեսնենք մենք վախի հետ կապված որևէ բան, չէ՞։ Վախի մասին չի գրած, բայց գրած է մտքի մեջ կգոտե պնդել։ Մի հետաքրքիր համեմատություն եմ ուզում անցկացնել։ Ուրեմն վերջերս իմ մեջքի հետ կապված խնդիր ունեի, ու Աստված ինձ առաջնորդում էր, որ անպայման պետք է մարզվես ու հոգ տանես ու շատ չտանջես քո մարմինը չափից դուրս։ Ու երբ որ ես գնացի բժշկի, նկարեցի ու բժշկի խորհուրդ երբ որ լսեցի, հետևյալն էր, որ մկանների թուլացման պատճառով ամբողջ բեռը ընկնում է այդ ներվերի ջիղերի վրա ու սկսում է ցավ պատճառել։ Երբ որ դու գոտեպնդում ես, ամրացնում ես քո մկանները մեջքի, սկսում են մկանները արդեն պահել է ճշում են ողերի վրա, չի գալիս ու քո մոտ ամեն ինչ նորմալ է լինում։ Նույնպես էլ հոգևորն է, երբ որ մենք ամրապնդված ենք, գոտեպնդված ենք, մարզված ենք, երբ որ հանկարծ ինչ որ մի էլի ինչ որ վատ մարզիկ, հա, բացասական մարզիկ վախանունով փորձում է հարձակվի մեր վրա, այդ ժամանակ մենք ավելի մարզված ենք, մենք կարողանում ենք ոչ միայն դիմագրավել, այլ նաև հարձակվել։ Մենք հարցակվում ենք ու դուրս ենք վռնդում։ Ուստեղ շարունակությունը ասում է՝ կատարելապես հուսացեք շնորհքին, այսինքն ոչ թե միայն ձեր ուժով, զորությունով, այլ Աստծո շնորհքը, որ ձրի տրված Աստծո շնորհքը զորություն է մեր կյանքերի մեջ։ Առանց շնորհքի ոչինչ ենք ախրել։ Հիսուս Քրիստոսի հայտնությունում հնազանդ որդկանցպես, չնմանվելով ձեր տգիտության ժամանակի առաջվա ցանկություններին։ Ու հետաքրքիր մի բան էլ ասեմ, գրված է 16-րդ խոսքն է սա, որովհետև գրված է սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ։ Մի բան ասեմ ձեզ, այնքան հետաքրքիր հայտնություն էր իմ համար, սուրբ մարդիկ ոչ մի բանից չեն վախենում։ Նախ սուրբ մարդիկ գիտեն, որ սրբված են Աստծո կողմից, ես չեմ խոսում մաքրության տեսանկյունից, սուրբը դա առանձնացված, եթե նայենք մեկ բնագրին, սուրբ բառը դա Աստծո համար առանձնացված հատուկ մարդն է, դա է սուրբը, ու գնալով ինքը առանձին է այս աշխարհում։ Սուրբ մարդը երբեք չի թողնում առավոտից իրիկուն նորություններ Facebook-ով չի նայում, ինչ ասես, ինչ աղբ ասես նեցնում ստեղ, որ հետո էլ այդ վախը գա ու տիրի արդեն, ինչ ուզի կանի։ Ուշադիր եղեք ինչ եք լսում, ուշադիր եղեք ինչ եք նայում, ինչ եք թույլ տալիս ձեր պատուհաններից մտնիներս, ձեր դռնից մտնիներս։ Թույլ եք տալիս մտնում է, հետո ասում եք վախենում եմ։ Բայց վախենակ, բայց ինչ կանեք։ Առավոտից իրիկուն մարդիկ նորությունները լսելուց հետո ի՞նչ են նրանք ցանում, սայա լինելու, նայա լինելու, պատերազմանալու, նայա լինելու։ Ժողովուրդ ջան, Հիսուսը արդեն այդ նորությունը շատ հանություն է։ Հիսուսը ասել է վերջին օրերում այդ ազգ-ազգի դեմա դուրս գալիս, էս ալ լինելու, այն ալ լինելու։ Կարող եք կարդալ Մատթեոս 24-րդ գլուխը ու տեսնել, որ այնտեղ Հիսուսը ամեն ինչ արդեն զգուշացրել է։ Էն ինչ զգուշացնի, ամեն ինչ ասել է, վայ պատերազման լինելու, ասել է, որ պատերազման լինելու, բայց ընդեղ գիտեք հետաքրքիր ինչ նագրած, բայց մի խռովեք, բայց մի վախեցեք, նոր հոմանիշների մեջ կարդում էինք մենք, ասում է պատերազմ, ազգ-ազգի դեմա դուրս գալու, էս ալնելու, բայց ասում է դուք չխռովեք հանգրս։ Հիսուսը, որ մի պատվիրան տալիս է, հասկանում է, որ մենք կարողանանք դա ընկալենք, ուրեմն ճիշտ է անում։ Ուրեմն այդ պատվիրանը հնարավոր է պահել, ոնց, իր հոգով,
իր շնորհքով, ոչ ուժով, ոչ զորությունով, այլ Սուրբ Հոգով։ Ուրեմն առաջին ինչ էր, մարզանք։ Մարզանք, շատ կարևոր է դա։ Լցնել, ես մի օր մի վկայություն պատմեմ, մի օր մի լուրջ խնդիր էր մտել կյանքիս մեջ, ու Աստուն հարցնում եմ, ասում եմ, ես խնդրի լուծումը կասես, խնդրում եմ։ Ասից ես քեզ հավիտենական ճշմարտություն եմ տալիս, երկու դռով, հա, երկու դուռով ճշմարտություն, երկու ճշմարտություն։ Եթե դա պահես, դասական ճշմարտություն, քո կյանքում որևէ պրոբլեմ չի կարա երկար տևի քո կյանքում։ Տեր Աստված, ի՞նչն է այդ երկուսը։ Կարդալ եւ աղոթել։ Կասես, ես ինչ հին խորուրդ ես տալիս, ինձ բան, ես գիտեի ուրիշ բաներ, կարքին բան ես ասելու։ Ընդհանրապես սա, հա, կարդալ աղոթել։ Սիրելիներ, այս գիրքը մեր կյանքում բաց պետք է լինի միշտ։ Միշտ։ Ես փորձում եմ ամեն օր ուտել այստեղ գրված բաները, նշումներ անել, նշել, շատերը միգուցե չեք էլ տեսել, ես նշում եմ, վիտամիններն եմ առանձնացնում մեջից, A վիտամին, B վիտամին, փոխաբերական իմաստով եմ ասում։ Իմ համար կապույտ առանձին բանանշանակում, կարմիր առանձին բանանշանակում, կանաչը ավելի ուրիշ բանանշանակում, կանաչը բժշկության մասին է, կապույտը վարտապետականա, մյուսները տարբեր բանշումներ եմ անում, որ իմանամ այդ պահին, եթե պետք լինի, որտեղ հապնեմ միանգամից ընդունելու։ Հասկանում եք, շատ կարևոր է սա մեր կյանքում։ Եթե մենք լսում ենք Աստծո խոսքը, կարդում ենք ու լսում ենք, դա մեր կյանքում հավատ կա ծնելու, որ վախերի ձայները ամեն ինչ ոչնչացնում է։ Ու մենք աղոթում ենք, որ կարդում ես, սրանք փոխկապակցված են, կարդում ես, աղոթելու ցանկություն է գալիս, աղոթում ես, կարդալու ցանկություն է գալիս։ Սա կլասիկ ճշմարտություն է, դասական ճշմարտություն է։ Եթե սա երկուսն էլ անեք, sense ավտոմատ, sense միշտ ճիշտ ձևով, ոչ թե կարդաս կարդալու համար, որ քիչկա ստանաս, քիչ ստանաս, այլ պարզապես ուտես Աստծո խոսքը, այդ դեպքում քո կյանքում բոլոր խնդիրները հերթով անց են գնալու Հիսուս Քրիստոսի անունով։ Սա շատ կարևոր է։ Հիմա պայքար համար երկուսը, որ շատ կարևոր է։ Ունենալ գիտություն։ Ես ինչ որ հիմա խոսում եմ, արդեն դրա մեջ կար այդ ամենը։ Գիտություն ունենալ, իմանալ, գիտենալ բառն է։ Հակոբոս 2:19-ն եմ ուզում կարդալ։ Դու հավատում ես, թե մեկ է Աստված, լավ ես անում։ Դևերն են հավատում ու սարսափում են։ Դևերը Աստծո սարսափում են։ Սատանան Աստծո սարսափում է։ Բայց մենք պետք է գիտություն ունենանք նաև։ Միայն հավատալ Աստծուն դա բավարար չի, մենք պետք է գիտենանք Աստծուն։ Հավատալ, որ նա կա, քիչ է։ Բայց մենք պետք է ճանաչենք Աստծուն, իմանանք Աստծուն, գիտություն ունենանք նրա հանդեպ, նրա խոսքի հանդեպ, նրա իշխանության հանդեպ։ Մենք պետք է հստակ իմանանք, ով ենք մենք Աստծու մեջ։ Շատ կարևոր է սա։ Որ երբ որ մենք գիտենք, գիտություն ունենք, որ այս աշխարի վրա այս տարբեր նշանները լինելու են, պատերազմ եւ այլն, այս բոլոր բացասական բաները, մենք հանգիստ ենք լինելու։ Ես գիտեի, ովքեր են, ասենց ինքնավստահ, չէ՞, կա որ մի քիչ գոռոզությամբ, կա որ համեստության մեջ է։ Օրինակ, ինչ որ բան ալինում, մեկ ասում է, ես գիտեի։ Երբ որ այս աշխարհում տեղի ունեն վատ բաներ, մենք համեստորեն ուղղակի պետք է իմանանք, ես գիտեի դա։ Որտեւ իմ Աստված ինձ զգուշացրել էր դա։ Դրա համար ես տգետի պես չեմ վարվում։ Ես իմացողի պես եմ վարվում։ Ամեն։ Երբ որ ես գիտեմ, որ վախը անձ է, ես գիտեմ, որ երևույթ չի, դա արդեն ինձ օգնում է, չէ՞։ Փառք Տիրոջը Մատթեոս 24-ի մեջ, ուղղակի խնդրում եմ ձեզ, Մատթեոս 24-ը կարդացեք, որ տագնապների մեջ չլինեք, ասում եմ զգուշ կացեք, չլինի, որ մեկը ձեզ խափի, մոլորացնի այնտեղ։ Դուք կարդացեք 3-ից 14 համարները, կարդացեք, երկար է, որպեսզի ձեզ էլ երկար չպահեմ, որ մենք հասցնենք աղոթենք էլ, ձեր հարցերին էլ պատասխանենք, աղոթնենք կարիքների համար։ Ասում է, չվախենաք, չշփոթվեք, չվրդովեք, չանհանգստանաք։ 6-րդ խոսքի մեջ է գրված։ Այս ամեն ինչը պետք է լինի, հետո է վերջը գալու։ Սիրելիներ, խնդրում եմ, աղոթում եմ ձեզ,
վախի պատճառով երկիրը մի լքեք։ Եթե վախնա ձեզ առաջնորդու, որ Հայաստանը թողեք կամ որևէ երկրում, որ դուք ապրում եք, ես գիտեմ մենակ Հայաստանից չեն միացել, վախի պատճառով վախը թող ձեզ չառաջնորդի ուրիշ երկիր, ընդեղ էլ նույն վախը գալու է ձեր հետ։ Երկրագնդի վրա այսպես մանեք գալու, փորձելու եք առանց վախի ապրեք, չեք էլ գտնելու այդ այնտեղ, որ վախ չկա, վախը անձա։ Երկիրը չի վախեցնում քեզ։ Կասես եղբայր, բայց չէ որ այնպես երկին են ապրում, որ պատերազմ կարա լինի, ոչ չվախենան։ Պատերազմից փախնող մարդը կարա գնա վթարի ենթարկվի մեռնի։ Հնարավոր չի, իհարկե հնարավոր է։ Վախի հարցերը պետք է մենք լուծենք, ոչ թե երկիրը փոխելով փորձենք հարցերը լուծել։ Հայես կոչում ունես դրսում ծառայելու, գնա ծառայի, բայց եթե վախի պատճառով ու հացի պատճառով ես դուրս գալու նպատակ հետապնդում, թող դա, թող Աստված քեզ առաջնորդի։ Աստծո ժողովուրդը Մովսեսի գլխավորությամբ անապատում էին, ասում են՝ Տեր ջան, եթե չառաջնորդես մեզ, ասենց անապատում էլ կմնանք, ավելովա մնանք անապատում Աստծո հետ, քան թե ջրարփի պարտեզներում առանց Աստծո վախին գրկած։ Հալելույա։ Եվ ամենակարևորը, սիրելիներ, երրորդը, որ ասենց արմատական լուծում կտա, ես հավատում եմ օրհնված կլինեք, դա սա է։ Առաջի Հովանես 4:18-21 Սերնա երրորդը, ամենազորավոր զենք, ամենահիմքայինը, տեսեք ինչ ասում։ Սիրո մեջ վախ չկա, առաջի Հովանես 4:18-21 Սիրո մեջ վախ չկա։ Հապա կատարյալ սերը վախը կվռնդի։ Կատարյալ սերը վախը կքշի, կվռնդի։ Արևի մտ հայերենի մեջ կար մեկ դիկ վանե։ Վասնսի վախը տանջանքի ենթակա է։ Ոստի այն մարդը, որ վախենում է, սիրո մեջ կատարյալ չէ ուրեմն։ Այն մարդը, որ վախենում է, սիրո մեջ կատարյալ չէ, պատկերացնում եք։ Սիրներ, շատ կարևոր սա խոսքը, շատ։ Հստակ ասում եմ, ով որ վախի մեջ է, սիրո մեջ կատարյալ չէ։ Ահա, ամենալավ բանաձևը։ Հետո ասում եմ, մենք, եթե սիրենք, որովհետև նա առաջ մեզ սիրեց, եթե մեկն ասում է, թե Աստծուն սիրում է մի եղբորն ատում է, նա ստախոս է, սա էլ փաստ է, եթե ինչ-որ մարդկանց ատում ես, ոնց իմանանք, որ մենք վախենում ենք, օրինակ, ինչ հետաքրքիր կապերով բերենք, հա, ոնց իմանանք, որ մենք վախի հետ կապված խնդիր ունենք, եթե մենք ատելության մեջ ենք, չենք սիրում, ստեղ ասում ա, եթե դու եղբորդ, որ տեսնում ես, չես սիրում, անտեսանելի ասում, ոնց ես սիրում։ Եթե մենք չենք սիրում, ուրեմն Աստծուն էլ չենք սիրում, ուրեմն մենք վախի մեջ հրաշալի ենք, չակիրտների մեջ։ Վախի ընկերն ենք դառել։ Բայց եթե մենք սիրով ենք լցված մարդկանց հանդեպ, սա ցուցիչ է, ինչ լավ Աստված արդեն ելքը ասենց հավեսով տալիս է, բացատրում Աստված ամեն ինչ։ Մենք սիրո մեջ ենք, նշանակում է մենք Աստծուն էլ ենք սիրում, իսկ եթե ով որ Աստծուն սիրում է, սիրո մեջ կատարյալ ենք, երբեք չի վախենա։ Ես մի հետաքրքիր օրինակ բերեմ։ Մի հետաքրքիր ձևով Աստված թույլ է տվել, որ ես իմ երեխաների մեջ վախը հաղթահարեմ։ Այսինքն օգնեմ, որ իրենք հաղթահարեն վախը, թե մեծը, թե փոքրը։ Երբ որ իրենք դեռ փոքր էին, որ կարողանում էին թռնել ինչ-որ մի տեղից, որ ես գրկեի, ասում էին թռեք, բարձրացնում էին մի տեղ, ասում էին թռեք, ասես նայում էին ինձ ու վախենում էին, չեմ կարա, պապա վախենում եմ, չեմ կարա, բա որ ընգնեմ, բա որ սենց անեմ։ Իրանց ուշադիր սենց հարց էի տալի, սենց լուրջ հայացքով հարց էի տալի, ասում էի տղա ջան, ես քեզ սիրում եմ, ասում էր հա պապա ոնց չես սիրում, սիրում ես, ասում էի բա ես եթե կասկածեմ, որ դուք կարողա գետին ընկնեք, ես կասեմ թռեք, սենց ուշադիր մտածում էին իմ ասածների շուրջ, ու հավանաբար իրանց տեղն եմ հիմա ասում, բարձրաձայն խոսում եմ, իրանք ինչ կարա մտածածներ, չէ ես պապան ինձ սիրում ա, ուրեմն ինքը ինձ չի գցի, ու եղել ա նաև բարձրաձայն են ասել, փոքր տղաս ասել ա, պապան ինձ չի գցի ու թռել ա մի անգամից, պապան ինձ չի գցի ու թռել ա մի անգամից, լսում եք, սա վերսեք օրինակ, մեր պապան մեզ երբեք չի գցի, մեր հայրը, որ երկնքում է, երբեք չի թողի, որ մենք գետին ընկնենք, ճարտ ու խուր դնենք, եթե մենք հավատանք, մենք չկասկածենք իր սիրո վրա։ Սա է, որ սիրո մեջ վախ չկա,
Սա շատ հետաքրքիր բան ու ես կոտրել եմ այդ վախը իմ երեխաների մեջ։ Իրանք գիտեն, իրանք թռնում են, առաջինն է վտանգավոր, գիտեք, առաջինն է վախենալու մի քիչ իրանց համար, փորձում են անեն, հենց որ թռնում են, արդեն սովորություն է դառնում։ Նույնիսկ ասել եմ, հիմա հետևեք կանգնում, ինձ չեք տեսնում, ու քծվելու եք։ Պատկերացնու՞մ եք ինչ դժվար բանա, չէ՞, սենց դու կանգնում ես ու չգիտես ինչ ես անում ու սենց ընկնում ես, բայց քո պապան հետևից քեզ կգրկի, հալելույա, մեր Աստված հավատարիմ Աստված, այդ մենք ա, որ գիտեք ինչ կասկածում, որովհետև մենք այդպեսին չենք ինչպեսին, որ մեր Աստված ա, մենք կասկածելի մարդիկ ենք, դրա համար, իս Հիսուս Քրիստոսի անունով աղոթք ենք մենք այսօր բարձրացնելու, որ այդ հարցերը լուծվեն։ Եսայայի տեղն եմ, Եսայա մարգարեության 41:13-14-ն եմ ուզում կարդամ, որ սենց այս խոսքի հիման վրա աղոթքը բարձրացնենք։ Ասում է, որովհետև ես եմ Տերը, քո Աստվածը, զորացնում եմ քո աճը, որ ասում եմ քեզ, մի վախենա, ես քեզ կօգնեմ։ Մի վախենա, ով Հակոբ, ով Իսրայելի խմբիկը, ես քեզ օգնելու եմ, ասում է Տեր Աստվածը, եւ քեզ փրկողը Իսրայելի Սուրբն է։ Հալելույա։ Հզոր տեղ։ Հեսու 1:8-9 կարող եք կարդալ, նշում արեք, որ կարդալ։ Մի վախեցիր, միայն թե զորացիր, քաջ եղիր, որ պահես ու անես այն ամեն օրենքի պես, ինչ որ քեզ պատվիրում եմ։ Ու հրաշալի էսպիսի տեղեր կա, Սաղմոս 3:5-6-ը, որ մարդիկ վախենում են քնելու ժամանակ, կարդացեք Սաղմոս 3:5-6, ասում է, ես պարկեցի ու քնեցի ու արթնացա, որովհետև Տերը ինձ պաշտպանեց, պահպանեց, ես պիտի չվախենամ բյուրավոր ժողովրդից, որոնք իմ չորս կողմը պատեցին, չպիտի վախենաս դու։ Սաղմոս 127:1-ը կարդա, նշումներ արա, եթե Տերը չշինի տուրը, զուր են աշխատում շինարարները, եթե Տերը չպահպանի քաղաքը, զուր ես պահպանում, զուր ես վախենում, եթե Տերը չպահպանի, զուր ես վախը, զուրը, եթե Տերը չպահպանի, տիրոջ ձեռքերում անցնի։ Հալելույա։ Փառքն ու պատիվը տիրոջը։ Եկեք հիմա պարզապես մի որոշ ժամանակ էլ վերցնենք, վերցնենք երգեր ու հրճակումներ կան այդ երգերի ժամանակ, որ մենք չպիտի վախենանք, չպիտի վախենանք։ Սաղմոսներում է գրված այդ բառերը, սաղմոսներն են, Դավիթի սաղմոսնա, Հիսուս Քրիստոսյանով, ու պարզապես սենց Աստծու հետ լինենք, Աստծու հետ քաղցեր, սենց ուղղակի սենց թույլ տուր Աստված քեզ, եթե նույնիսկ վիրահատության կարիք ունես, Տերը վիրահատի, ուղղակի վիրահատի հետ, այդ սպանի ժամանակ, այս երկրպագության ժամանակ, ինչ որ ավելորդ է, Աստուս չի, քո մեջ հանի, վախի հետ կապված, եւ այլ եւ այլ, մտքերը տամրապնդվի, ուղղակի հրճակում եմ, թող ամուր ձևով ժայռի պես հաստատվեն այս երկի բառերը, որ Աստծո խոսքերն են քո կյանքում, ու տաճարի ամրոցի պես ամրոց լինի, որտեղ որ միշտ աղոթք ու երկրպագություն է բարձրանում, Հիսուսի զորավոր անունով, հալելույա։ Ես երբեք կարիք չեմ ունենա ջրերի մոտ հանդարտ առաջնորդում ես ինձ ու տալիս ես խաղաղություն Օ Տեր հովիվն ես ինձ Ես երբեք կարիք չեմ ունենա ջրերի մոտ հանդարտ առաջնորդում ես ինձ ու տալիս ես խաղաղություն Ուր էլ որ գնամ չեմ վախենա չարի Ուր էլ որ գնամ դու ինձ հետ ես միշտ Ուր էլ որ գնամ
չեմ վախենա չարից, քո ցուպը գավազանը մխիթարում են ինձ, ուրեն որ գնամ չեմ վախենա չարից, ուրեն որ գնամ դու ինձ հետ ես միշտ, ուրեն որ գնամ չեմ վախենա չարից, քո ցուպը գավազանը մխիթարում են ինձ, Բարքեստեր իմ Աստված, Հիսուսի անունով աղոթում եմ ամեն մարդկանց համար, ովքեր որ վախի իշխանության տակ են գտնվում, Տեր։ Տեր, բավական է, որ մի հատ հպվես, Տեր, մարդիկ կլինեն ազատագրված այդ վախերից, ամեն տեսակի ֆոբիաներից, ամեն տեսակի դևերից, որ անընդհատ ընկերներ են, ընկերակիցներ են դարել մարդկանց կյանքերում ու նրանց ակնարկներին, հոգևոր ակնարկներին, փսփսում են, ու այդ փսփսուկի զոհն են դարձրել եղբայրներից ու քույրերից, Հիսուսի անունով հրճակում եմ, պարտված ես վախի հոգի, որովհետև քո դեմա դուրս եկել հավատքի հոգին, որ հենց հիմա խոսքի միջոցով ցանվում է եղբայրներիս կյանքի մեջ ու հենց հիմա պատուղա բերելու, ու մենք հրճակում ենք մեր տիրոջ խոսքերը, մենք չենք վախենա չարից, որքան էլ փսփսած Գողիաթ, չենք վախենա, որովհետև Իսրայելի Սուրբ Աստվածն է մեր Տերը, մեր Փրկիչը, մեր Վահանը, մեր Աստվարը, որին ենք մենք միայն հուսացած, նրան ենք մենք միայն վստահում մեր կյանքերը, մեր ընտանիքի կյանքերը, մեր գործերը, մեր ամեն ինչը։ Եվ մենք գիտենք, Տեր, որ դու հետաքրքրված ես մեր կյանքերով, ու շատ ավելի մենք կարևոր ենք քեզ համար, քան մենք մեզ համար, ու մենք գիտենք, որ դու մեզ սիրում ես, այնքան ես սիրել, որ մահացել ես մեզ համար, ոնց կարող ես դու չպահել մեզ փորձանքներից։ Հարկ ես, Տեր։ Հալելույա։ Օ Հիսուս, Տեր, հովիվն ես իմ, ես երբեք կարիք չեմ ունենա ջրերի մոտ հանդարտ առաջնորդում ես ինձ, ու տալիս ես խաղաղություն, Օ Տեր, հովիվն ես իմ, ես երբեք կարիք չեմ ունենա ջրերի մոտ հանդար, Հիսուս, առաջնորդում ես ինձ, ու տալիս ես խաղաղություն, ամեն մտքից վեր, ուրեն որ գնամ չեմ վախենա չարից, ուրեն որ գնամ ինձ հետ ես միր, ուրել որ գնամ չեմ վախենա չարից, քո ցուպը գավազանը մխիթարում են ինձ, հովիվն ես իմ, ես երբեք հիկ չեմ ունենա ջրերի մոտ հանդար, առաջնորդում ես ինձ, ու տալիս ես խաղաղություն, Բարքես, Տեր իմ Աստված, Բարքես, Հալելույա, Հալելույա, հենց հիմա կպնում ես դու ամեն մարդ ու Տեր իմ Աստված, ով որ սրտանց փնտրում ա քեզ, Տեր, ով որ էլ որ չի կարողանում տրվի աղոթքին, երկրպագությանը, Տեր իմ Աստված, թող ճարտվի նրա մեջ ինչ-որ մի բան, որ խանգարում ա, Տեր,
Մենզ հիմա նայում են մարդիկ, մի քանի հոգի են այդպիսի մարդիկ, որ քիչա մնում գորան ասեմ, ուզում եմ ասացներիդ հավատամ, բայց չի ստացվում, ուզում եմ այդպիսի բան լինի, չի լինում, հետս շատ բաներ եմ փորձել, միգուցե ասում ես, այդ քո խոսքերը ինչ որ ասում ես, լուծումները, այդ հանձնարարությունները, մարզվել եմ, ես եմ արել, բայց չի ստացվում։ Տեր իմ Աստված, այդ տկարության հոգուն հրամանենք տալիս, Հիսուսի զորավոր անունով թող հեռանա, թող գա հավատքը, թող գա վստահությունը քո հանդեպ Տեր, որ ոչ թե ուժով ու զորությունով, այլ քո հոգով։ Միայն քո հոգով կարող ենք վախի հոգուն հակառակ կանգնել, միայն քո հոգով Տեր իմ Աստված, համարձակության հոգով, որովհետև մենք երկչոտության հոգի չառանք, այլ համարձակության հոգի, քաջության հոգի ենք առել։ Մեր Աստված անվախ Աստված է, մեր Աստված ոչ մի բանի երեսից ետ չի դառնում։ Հալելույա։ Օ Հիսուսի անունով, հենց հիմա այս երկրպագության ժամանակ դուք ազատվում եք, Տերն իմ հովիվն է, երկրպագության մեջ զորություն կա, երկրպագության մեջ զորություն կա, երբ որ դու երկրպագում ես, տիրոջ ներկայությունը հորդառատ կերպով, գետերի նման թափվում է կյանքիդ մեջ, ու դու ազատագրվում ես, դու տիրոջ զորությունն ես վերապրում, տիրոջ քաղցությունն ես վերապրում։ Հալելույա։ Տիրոջ խոսքի ու ներկայության մեջ զորություն կա։ Հալելույա։ Բարքես Տեր։ Հիսուս։ Բարքես Տեր։ Աստված, դու այնքան իրական ես, հենց հիմա քո ներկայությունը այնքան հիասքանչա։ Փառքես Տեր։ Երեք Աստծո ներկայության մեջ մնացեք, տրվեք Աստծո։ Հենց հիմա Տեր իր ձեռքերը բացած քեզ գրկում է, քեզ բարձրացնում է, քեզ ազատագրում է, քեզ ներշնչում է, որ դու ոչ մի բանից չվախենաս։ Տերն իմ հովիվն է, ես ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ, Տերն իմ հովիվն է, ես ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ, նա ինձ խոտավ է, արոտներուն մեջ, հանդարտ ջուրերուն զիսկարաչնորդ է, նա ինձ խոտավ է, արոտներուն մեջ, հանդարտ ջուրերուն զիսկարաչնորդ է։ Տեր, դու մեր հովիվն ես, եթե դու ես առաջնորդում մի տեղ, ինչից վախենանք։ Բարքես Տեր իմ Աստված։ Տերն իմ
իրան վանու պարքի համար նազիս կպահե տերնի մովիվն է հոգիս կնորոք է իրան վանու պարքի համար նազիս կպահե Թեև մահվան շուկի ձորի մեջ մտնեմ ես Չարեն չեմ վախենա վասն ինձ հետ ես Թեև մահվան շուկի ձորի մեջ մտնեմ ես Չարեն չեմ վախենա Վասն ինձ հետ ես, դերնի հովիվն է, հոգիս կնորոք է, իրան վանու պարքի համար նազիս կպահ է, դերնի հովիվն է, հոգիս կնորոք է, Իրան վանու պարքի համար նազիս կպահ է, թեև մահվան շուկի ձորի մեջ շրջեմ ես, չարեն չեմ վախենա վասն ինձ հետ ես, թեև մահվան շուկի Zori mej shirjem yes Charen che vakhena vasan intedes Parkester Shnorakal em Isus ku parki ku nerkayutyan hamar ter ku hoku zorutyan hamar ter որ ազդեցիկ ձևով հենց հիմա ազդում է եղբայրներիս քույրերիս վրա, նրան զորացնում է, բարձրացնում է, ընկածներին բարձրացնում է Տեր, մեռածներին հարություն է տալիս։ Հիսուս, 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 աղաղակում ենք քեզ Տեր, հոգով։ Գուր Բարթիմեոսի պես գոռում ենք Տեր, ողորմիր։ Ու գիտենք Տեր իմ Աստված քո ողորմությունը, քո շնորհքը, ավիտյանս ավիտենից է, երբեք չի սպառվում։ Իրանու պարքի համար նազիս կպահ է, իրան վանու պարքի համար նազիս կպահ է։ Հալելույա, սիրելի եղբայրներ ու քույրեր, Տերը սրտումս դրեց, ես ես վկայությունը մոռացել էի, շատ շուտ վանի չեմ պատմել, ուրեմն երբ որ իմ առաջնեկը մեծ տղաս տարեկան չկար, մի օր հանկարծ գիշերը ընկավ անկողնու վրայից ընկավ ու շատ սենց ուժեղ լացեց, ես ընդհանրապես երբ որ երեխաներին ինչ որ մի բան է լինում, ինչ որ մի հատ բան է լինում, սարսափը միանգամից ուզում է տիրի սենց, չէ, նույնիսկ ես այդ պահին չուզեցի նայեմ այդ կողմ, միանգամից ծնկի եկա, մենք քնած էինք, բոլորս քնած էինք, միանգամից ծնկի եկա այդ լացի հետ զուգահեռ, ու միանգամից հենց այս երգն էր, հենց այս սաղմոսն էր, ասի Տեր, ու միանգամից տիրոջից լսեցի, որ ոչ մի բան չի եղել, գնա երեխայիդ մոտ, մի անգամից իրա ձայն ուզեցի լսեմ, Տեր, բանա եղել թե բան չի եղել, ոչ թե երևույթին ուզեցի նայեմ տեսնեմ, որ բանա եղել թե չէ, մի անգամից իրա ձայն լսեցի, որ բան չի եղել, դուրս եկա կնոջս հետ միասին երեխուն գրկեցինք ու այս երգը, Տերն իմ հովիվն է, ես երգեցի գիշերը, չգիտեմ ժամը քանիսն էր, այդ ժամանակ երևի առաջին անգամ եմ այս երգը երգել, այս կորոնավիրուսի ժամանակ սկսեցի երգեր երգել, դնել ինտերնետի մեջ, եկեղեցու կողմից ու սենց մարդիկ սկսեցին լսել, բայց այդ ժամանակ սենց ուղակի սենց ներսից թռավ է սաղմոսը, ես ոչ մի բանի կարիք չեմ ունենա, չեմ վախենա, ու մենք տեսանք, որ մեր երեխային ոչ մի բան չի եղել, ոչ մի բան, փառք տիրոջը, հետո
մի անգամ էլ այդ ձևի բան տեղի ունեցավ, նույն բանը տեղի ունեցավ հաջորդ անգամ, բայց այդ ժամանակ ես Աստծուն չտրվեցի, ես հիմա բացասական պատմությունն եմ պատմում, այդ ժամանակ ասես մի անգամից վազեցի երեխայի մոտ, ու գիտեք վատը ինչն էր, որ ասես գլուխը կապտել էր, ու հետո տեսանք, որ ես եվ կինը սարսափեցինք, տեսանք, որ մի կողմը չի աշխատում, չեմ հիշում աջ կողմն էր թե ձախ կողմն էր, ասես ձեռքը բարձրացնում ենք ընկնում ա գետին, ոտքը բարձրացնում ենք ընկնում ա, սարսափեցինք դրանից, ինչ եղավ, ինվալիդ կմնա երեխեն, այս բանը կլինի, այն բանը կլինի, ասես սարսափի մեջ էինք մի պահ, տարանք հիվանդանոց, բժիշկը նույնպես չհասկացավ, ասես տարեք ռենտգեն արեք, նկարեք, ես էլ գիտեմ ռենտգենի հարց չկա, կոտրվածք չկա, բան չկա, ու ճանապարհին ասես շատ ասես բան ձևով վերադառնում ենք, ասես անհույս վիճակով վերադառնում ենք, ոնց որ ճանապարհին մի կին կար, տեսավ մեզ, ասես հարևաներ, որի հետ ասես Աստծուց խոսում ենք, ասես ոնց որ Աստծու առաջնորդ էր, ոնց որ մի հատ կոճակ մեր մոտ մարել էր, մի պահ մոռացել ենք, տեսեք համ դրականն եմ հիշում, համ բացասականը, առանց Աստծու և Աստծու հետ, այդ կինը ասեց, բա Աստված, բան, կոգնի ձեզ, ոչ մի խնդիր չկա, ասես մտքումս մի անգամից վերցրեցի, ասի ես Աստված ունեմ, ոչ մի բան չունեմ, ես ու կինս, երկուսս էլ ասես հավատացինք ու մեր մտքում դրեցինք, կգնանք կմտնենք խաղալիքի խանութ, ինքը ձեռքով որպես երեխա, ասես գիտեք երեխաները դեպի խաղալիքներն են գնում, երկար ժամանակ, համարյա 24 ժամ մեր երեխեն ձերք ոտք չի շարժել, մի կողմը մենակ, ու գիտենք, որ էտի ուղեղի հետ կապված կլինի, անիմաստ տարանք նկարեցինք և այլն, ու հավատքով սենց մտանք էտ խաղալիքի խանութը, ու երեխաս ձերքը սենց մեկնեց, էտ ձերքը, որ չէ շարժվում, էտ ձերքը մեկնեց, խաղալիքը վերցրեց, ուրախության չափ չկա, փառք ես Տեր Աստված, հրաշալի ես դու եւ այլն, ասես ուրախացել ենք, եկել ենք տուն, եկա տուն, երեխան դրել ենք, որ հաց ուտենք, հիմա ասես այդ ձերքը, որը որ չէր աշխատում, մի հատ ապտա քոչ տվեց ինձի, երևի այդ անավատության պատիժն էր, մի պահ ասես ծնցվեցի, ասում եմ փառք ես Տեր ես ապտակի համար, այնքան էի ուրախացել, որ ես ապտակ եմ ստացել երեխուց, որովհետև ձեռը չէր աշխատում ու այդ ձեռքով ապտակ տվեց, մեկ-մեկ կատակով ասում եմ, ով է հեչ իրան ապտակ տալու համար Աստծուն շնորհակալություն հայտնել, ասում եմ ես շնորհակալ եղել եմ Աստծուն ապտակի համար, այնպես որ սիրելի եղբայրներ ու քույրեր, Աստծու հետ լինենք, այդ պահին ինձ կորցրեցի, չհասցրեցի առաջվա պես, որ նախադեպը այնպիսին էր, որ ես ծունկի եկա, ես երգի երգեցի, ոչ մի բան չկար ու երեխի վրա մի մազ չէր ծրվել ուղղակի, բայց երկրորդ անգամ ես այդ պահին պարտվեցի, բայց փառք Աստծու, որ նորից այդ պարտված վիճակից դուրս եկա ու Աստված տվեց այդ հաղթանակը, փառք, հազար փառք մեր Տիրոջը, մեր ամենակարող Աստծուն, ամեն։ Սիրելիներ, հավատում եմ դուք օրհնված եղաք, սա իմ առաջին սենց Facebook-յան ուղիղ եթերն է, փորձեցինք ճեղքենք, ինչ-որ բան անենք, Աստծուց եմ ստացել սա, որ այն մարդկանց համար, ովքեր որ եկեղեցիներ չունեն, ովքեր որ ինչ-որ չափով մեր հետ կապի մեջ են ինտերնետային համացանցի միջոցով, որ ծառայենք, ինչքան հնարավոր է այս վերջին օրերում, աչ ու ձախ ցանենք Աստծու խոսքը, ծառայենք Տիրոջը, սենց պաշտամունքներ ունենանք, թեկուզ այս ֆորմատով, թեկուզ ուղիղ եթերով, ես հավատում եմ, որ Աստված յուրահատուկ գործ արեց, վկայությունների մասին չմոռանանք, անպայման կգրեք թե մեկնաբանություններում, թե մեր YouTube-յան էջում, սա այս վիդեոն նաև կդրվի YouTube-յան մեր էջում, որպեսզի մարդիկ, ովքեր որ չեն դիտել, կարողանան դիտեն, եւ նաև ինչպես որ խոստացել եի ձեզ, կփորձեմ հիմա կարդամ, իհարկե դուք գիտեք, որ շատ եք կարող անթիվ անհամար մեկնաբանություններ լինեն այստեղ, կփորձեմ կարդամ եւս կարիքների համար, ոչ միայն վախի հետ կապված, այլ տարբեր տեսակ կարիքների հետ կապված, ամեն մեկը յուրահատուկ կարիք ունի, կաղոթենք դրա համար, ու ասեմ, որ հնարավոր է ամեն չորեքշաբթի այսու հետ այսպիսի ֆորմատով հանդիպումներ լինեն, ես նորից կզգուշացնեմ, անպայման մենք ինչ-որ հայտարարություն կտեղադրենք եւ այլն, որպեսզի դուք անպայման տեղյակ լինեք, ու դուք էլ կիսվեք, տարածեք, ես շատ չեմ սիրում այսպիսի բաներ ասել, կիսվեք, տարածեք, բան, թող Աստծո խոսքը կպավ քեզ, տարածի խմբերում, գիտես, որ մեկը կարիք ուներ ես խոսքի, իրան ուղարկի, ես հավատում եմ, որ Աստված նույնիսկ ոչ ուղիղ եթերով մարգարեական ձևով կկպնի, Աստված անժամանակ Աստված է, Աստված ամենուրեք եղող Աստված է, փառք իրեն, Հավիտյանս Հավիտենից, ես հիմա կփորձեմ ուղղակի կարդալ
հաղորդագրությունները ու կփորձեմ պատասխանել ու նաև կաղոթենք, կաղոթենք կարիքների համար։ Գրեք ձեր կարիքները, ես հիմա ուշադիր հետևում եմ, որ հենց կարիք լինի, մենք աղոթենք բոլորով, եթե հանկարծ քեզ չնկատեմ ես բանի ժամանակ, հանկարծ չնեղվես, խնդրում եմ քեզ, ընդհանուր կարիքների մեջ անպայման կաղոթենք քո կարիքի համար։ Ես էլ ձեզ եմ օրհնում, ովքեր որ օրհնում են աղոթք Հայկուի համար, գիտակցության գա, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Գիտեք, Հիսուսը կարող է երկար չաղոթել, բայց մի հրամանով ամեն ինչ կատարվեր։ Հրամայում ենք, թող գիտակցության գա և բժիշկները ապշեն Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Հալելույա, ողջ փառքը քեզ, Տեր իմ Աստված, աղոթեք իմ համար։ Օրհնում եմ ձեզ Հիսուս Քրիստոսի անունով, այն ինչ որ պակասա ձեր կյանքում լրան Աստծու փառքի ճոխության չափով, այն ինչ որ ավելորդա հեռանա Հիսուսի անունով։ Հալելույա։ Մեկը հարցնում է 4-7-ի թե 3-7-ի, այսօր 3-7-ի էր, բայց միշտ 4-7-ի կանենք, երևի ավելի հարմար օր կլինի։ Ձեր կոմենտարիաներում էլ ավելի հարմ, դուք ձեր համար կարա գրեք կարծիքներ, թե երբ լինի, բայց ժամը երևի այս ժամին է հարմար, Հայաստանի ժամով 9-ին, Լիբանանի ժամով 7-ին։ Մենք էլի կսպասենք, սիրելի եղբայրս, ես էլ կսպասեմ, Տեր օրհնի ձեզ, ոնց որ բոլորը բժշկվել են ու խնդիրները լուծվել են։ Աղոթեք իմ ամուսնու համար, որ չարը դուրս գա մեջից։ Հիսուսի անունով աղոթում եմ, նախ ձեր համար, սիրելի քույրս, ձեր համար եմ աղոթում, որ դուք իմ մաստության հոգով առաջնորդվեք, իմանաք ոնց վարվեք, որ բարություն ցուցաբերելով ու քաղցրություն ցուցաբերելով Աստծուն վայելած կերպով ձեր ամուսնու հետ վարվեք, ու ես հավատում եմ, չարը դուրս կգա մեջից Հիսուսի անունով, եւ ես աղոթում եմ, Տիրոջ զորությունը թող դուրս գա, թող որ երաս տեսնի նույնիսկ ու Աստծու հետ կապված ինչ որ բան լինի, որ ինքը շատ ազդվի դրանից Հիսուսի անունով, ամեն։ Փորձում եմ տեսնեմ, աղոթեք իմ հարազատների փրկության համար։ Հալելույա, իմացեք, որ եթե դուք ծոմի ու աղոթքի մարդ եք, ձեր հարազատներից շատերը կփրկվեն, ու աճ ու ձախ ցանեք առանց վախենալու։ Աղոթում օրհնում եմ, Հրիփսեմե քուրջան, ձեր հարազատներին թող հրաշքով իրար հետևից այս փրկության արտնությունը մտնի ձեր ցեղի մեջ Հիսուսի անունով։ Փորձում եմ տեսնեմ իմ ընտանիքի ապաշխարության համար, նույնպես աղոթում ենք ձեր ընտանիքի ապաշխարության համար, քույրիկի համար, Տերը օրհնի ձեզ, Տերը պահի ձեզ, թող փրկության լուրը իրար հետևից հնչի ձեր ընտանիքում, ձեր ցեղում Հիսուս Քրիստոսի անունով։ Հրիփսիմե քույր, Տերը օրհնի ձեզ շատ։ Գրեք, հալելույա, քաղցկեղով հիվանդների համար, Նելի քույր, որ գրել եք, աղոթումը օրհնում ենք, թող այդ քաղցկեղի հոգին ջախջախված լինի մեր կյանքերի մեջ, որ վախի պատճառով է մտել կամ ինչ որ պատճառներով է մտել, որ մեկը ժառանգականի հետ կապված է մտածում, որ այդ քաղցկեղի դևը փորձում է հարձակվի Հիսուսի անունով, թող որ ազատ արձակվի մարդիկ, ովքեր որ քաղցկեղով բռնված են հիմա, որովհետև եթե այդ հոգին գնա, մարդիկ ազատ կարձակվեն։ Բաց թող բոլոր եղբայրներիս ու քույրերիս, ովքեր որ այդ հիվանդությունով հիվանդ են։ Երկու հիվիրահատություն անցելա, բայց դեռ տանջալի ցավը կա, Սվետաքույրն ընդեղ աղոթում, ով որ հիվանդա, ով որ վիրահատության կարիք ունի, թող Տիրոջ վիրահատությունը գա, Տիրոջ վիրահատությունը, Սուրբ Հոգին ինչ որ պետք է անի, հալելույա Հիսուսի անունով, Հիսուսի անունով քույրս, թող իմաստության հոգին այնպես հանգչի վրատ, որ դու զգաս, որ Տիրոջի Տիրոջ իմաստություն է ստացել, խնդրում էր իմաստության համար, հալելույա, հալելույա։ Իհարկե բոլոր ընտանիքներին համար կաղոթենք, ստեղ շատ են ընտանիքների համար խնդրում, որ աղոթենք, որ դուս երիկամի բժշկության համար, Տեր իմ Աստված փոխիր այդ երիկամը, դու կարող ես ամեն բան, մարդ ստեղծող Աստված, մարդ ստեղծող Աստված, դու որ մարմինը հողից շինեցիր Հիսուսի անունով, դու կարող ես փոխել այդ երիկամը գերբնական ձևով Հիսուսի անունով, բժշկություն չենք խնդրում, այլ փոխես այդ երիկամը Տիրոջ զորավոր անունով, հալելույա, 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 փառք ես Տեր, ամենակարող Աստվածն ես դու։
Փառքես Տեր, խնդրում եմ զավակներիս ընտանիքիս համար բժշկության ապաշխարության համար Հիսուսի անունով, նույնպես եղբայրս, քույրս, որ գրում եք սենց հավատքով, ես գրելն էլ հավատք, որովհետև դուք ձեր հավատքը արձակում եք այդ գրելով Հիսուսի անունով, սիրտդ բժշկված է եղբայրս, քույրս սիրտդ բժշկված է 10 տարի վարձով ապրող մարդ կա Մենք 20 տարի ենք ապրել, ուղի 20 տարի վարձով ենք ապրել, Փառք Տիրոջը վերջիվերջո ունեցանք մեր տունը Հայաստանում, ծնողներիս մասին է խոսքը, ես հարցակում եմ, որ ձեր կյանքում էլ ճեղքում գա ֆինանսական, որ ոչ միայն դուք առնեք, այլ օրհնեք էլ ուրիշներին, Հիսուսի անունով։ Աղոթեք, որ ավելի մոտենամ Աստծուն, աղավնի քույր, Տիրոջ զորավորանով, երկու դասական ճշմարտություն, աղոթում եմ ու օրհնում եմ, որ դուք կարողանաք Աստվածաշունչ կարդալ եւ աղոթեք։ Այդ ձևով դուք հիասքանչ վիճակով կլինեք ու Աստծուն մտերիմ ձևով կծառայեք, ոչ թե ինչ-որ օտար ձևով, Հիսուսի անունով, Հայաստանի համար, վաղ Հայաստանս, Հիսուսի անունով օրհնում եմ, Հայաստան աշխարհ օրհնված լինես, դու Աստծո աչքերում փոքրիկ մի հողակտոր չես, Հալելույա, օրհնված լինի մեր երկիրը, ու օրհնված կլինի մեր պատճառով, չլքեք ժողովուրդ, չվախենաք դե պատերազմա լինելու, չվախենաք դուրս գնաք ուրիշ երկրներ, որ պրծնեք պատերազմից, մի արեք նման բան, մնալով են երկիրը փրկում ու օրհնում, Հիսուսի անունով, հենա մարդիկ էլ կամ մարգարյական ասում եմ, գնա, գալու են էլ ավելի օրհնված ու էլ ավելի հարուստ ու առողջ են լինելու, ու ոչի բանը չի լինելու ձեզ, սևակ եղբայր աղոթեք քրոջս տղայի Դավիթի համար արյան քաղցկեղա, թող Պապանձվի է Դևը Հիսուսի անունով։ Հրճակում եմ, թող բժշկվածների, կատարյալ, կատարյալ, մենք տեսել ենք, ես ու մամաս նոր ենք ապաշխարել, վերստին ծնվել, գնացինք քաղցկեղով հիվանդների մոտ։ Մի օկու համար գնացինք, որ աղոթեինք, չթողեցին, որ աղոթեինք։ Դուրս եկանք մարդկանց համար սկսեցինք աղոթել։ Էնում համար, որ չթողեցին աղոթենք, ինքն էլ բժշկվեց, ամուսնացավ, քաղցկեղով արյան, քաղցկեղով հիվանդեր։ Հալելույա, ամուսնուս ապաշխարության համար, վերջում բոլորի հարազատների ապաշխարության համար ենք աղոթում, աղոթելու։ Ինչ որ գլխի հիվանդության հետ կապված, որ անցնի Հիսուսի անունով, ինչ անուն ուզում ես եղիր, խոնարհվիր Հիսուս անվան դիմաց, փառայեղ Տիրոջս անունով, հալելույա, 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 բժշկական համալսարանական կյանքի համար, թող օրհնված լինի ամեն ուսանողական կյանքդ, սիրելի քույրս, Տերը օրհնի, Տերը օրհնի, Տերը օրհնի, կտնի, քեզ համարձակություն տա բժշկական համալսարանում քարոզելու իր անունները, Սուրբ անունը, դու իր անունը տուր տես ինչեր է լինելու, հալելույա, խնդրում աղոթեք մտերիմ մարդկանց խաղամոլությունից, այո, քույրիկի համար, Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի, այս աղոթքները սենց հավաքագրենք ու աղոթենք, մեկ աղիքի վրա հիվանդություն ունի, դու հաջորդ անգամ կստուգես ու կտեսնես, որ այդ հիվանդությունը այլևս չկա, այդ ուռուց կա, ինչա չկա, Հիսուսի զորավոր անունով, Հիսուսը հրաման էր տալի ու ամեն ինչ լինում էր, հրաման ենք տալի, որտեղ մենք Հիսուս Քրիստոսի մարմինն ենք, հրաման ենք տալի, որ անցնի էպիլեպսիա հիվանդությունից, էպիլեպսիա դու տեղ չունես Հիսուս Քրիստոսի զորավոր ու փառայեղ անունով, մեկի որդին էր էպիլեպսիայով, թողնի է Դևը էպիլեպսիա Հիսուս Քրիստոսի անունով, Ջոզեֆի հոր հոգի փրկության համար անունը Կոկո է, Հիսուսի անունով թող փրկված լինի նրա անունը գրվի կյանքի գրքի մեջ, Ալմարա անունով քույրիկն է գրել, օրհնում եմ ձեր ընտանիքով թող փրկված լինի Հիսուս Քրիստոսի անունով, զինվորները Հիսուսի անունով գրել են մեր զինվորների համար աղոթենք, եկեք միասին աղոթենք, ինչ որ ձեր սրտում հիմա ունեք, կարող է մենք հնարավորություն չունենանք ամեն մեկնաբանություն կարդալու, չնայած ես հետո էլի կկարդամ ու մենք աղոթքախմբի մեջ կդնենք, այնպես որ անպայման գրեք, Հայր Հիսուսի անունով մարդկանց հարազատ ընտանիքի անդամների համար ենք աղոթում, որ օրհնվելով օրհնված լինեն, եւ առաջի օրհնությունը նայա, որ դու նրանց անունները դնում ես կյանքի գրքի մեջ ու թող երբեք չջնջվի Հիսուսի զորավոր անունով, բժշկության հետ կապված ամեն ընտանիքի մեջ քաղցկեղ, տարբեր տեսակի անուններ, հրճակում եմ Հիսուսի անունով, ցավեր, որ չգիտեք նույնիսկ ինչի է ցավում, գնում եք բժշկվելու, ստուգվում եք, ամեն ինչ նորմալ է, գալիս եք տուն, նորից ցավում է, Հիսուսի անունով եմ հրճակում, թող այդ բոլոր տեսակի հիվանդությունները, այդ վիրուսները,
Հիսուս Քրիստոսի անունով անց կենան։ Աղոթում ենք մեր զինվորների համար, որ պաշտպանես Տեր մեր սահմանները եւ իմաստություն տաս մեր զինվորականներին, մեր իշխանությանը, ինչպես կարգավորեն, սահմանները, ինչպես էլ ավելի զորացնեն սահմանները։ Դու ես պահպանում Հայաստանը, Տեր, եթե դու չպահպանես Հայաստանը, թշնամին կուտի։ Մենք գիտենք դու ես պաշտպանում, Տեր իմ Աստված, Հիսուսի զորավոր անունով։ Ամեն տեսակ հիվանդությունները պապանցված են Հիսուս անվան դիմաց։ Փառք ես Տեր։ Փառք ես մեր Աստված։ Ընտանեկան խաղաղության համար եմ աղոթում, բաժանված ընտանիքների համար, որ վերականգնվեն Հիսուս Քրիստոսի անունով։ Այստեղ մարդիկ կան, ցավում են, այդ խնդրի մեջ են, որ նույնիսկ բաժանման եզերին է, Հիսուսի անունով հրաշք է մերճակում ձեր ընտանիքում։ Միգուցե դուք երկուսով եք լսում, ձեր մեջ ինչ-որ մի բան է, ինչի ընտանիքում, ամուսինքին հարաբերության մեջ, Հիսուսի անունով նոր, օծված, հնեն անցան, ամեն բան նոր եղավ Հիսուսի զորավոր անունով։ Փառք ես Տեր ջան։ Աղիքային հիվանդություն քույրիկիս կյանքի մեջ, տեղ չունես, դուրս արի ու պապանձվի, այլևս չմտնես։ Աղջկաս ընտանիքի, Հասմիկ քույր, ձեր աղջկա ընտանիքի համար դուք այնքան բարեխոսել եք, պատասխանը շուտով չի ուշանա ու լինելու է։ Հալելույա։ Վիրավորների համար, վիրավորների, ինչ որ որդուս գլխի բեկորները անհետանա, Հայր Հիսուսի անունով քո առջև են բերում, գերբնական Աստված ես, գերբնական ձևով հեռացնես այդ բեկորները, Տեր իմ Աստված, գերբնական ձևով, Տեր, մխիթարության համար եմ աղոթում այն մայրերի, հայրերի, ծնողների, քույրերի, եղբայրների, որոնք որ մարդիկ են կորցրել պատերազմի ժամանակ, այնպիսի մի մխիթարություն ցույց տաս, այնպիսի մի մխիթարության զորություն իջացնես նրանց վրա, որ Տեր գերբնական լինի ամեն ինչ, գերբնական Հիսուսի պարահեղ անունով, որ խելքից մտքից դուրս է, 10 տարեկան Մելինեի համար կարծեմ այդպես էր մեկնաբանությունը գնաց, Հիսուսի անունով ինչ խնդիր ուզում ա լինի, 10 տարեկան երեխայի համար աղոթում ենք, օրհնում ենք, ասում ենք հրաշք թող լինի, Տեր իմ Աստված, հատուկ ենք աղոթում, ողորմությունը, թամբերությունը, Տեր իմ Աստված, թափես այն մարդկանց վրա, ով տանից գերի կա, մուշեղ եղբայրն է խնդրում գերիների համար, թող որ լուրի հետևից լսենք, ինչ որ մի ճեղքում լինի, առանց խորամանկության գերիներին հետ տան, խորամանկությունը չիշխի, չխապվեն մերոնք ու գերիները հետ գան առանց որևէ վնասների Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, ողջ փառքը պատիվը քեզ, Տեր իմ Աստված, փառք ես, Տեր իմ Աստված, փառք ես, ամենակարող Տեր, միասնության համար, ստեղ գրել է Թամամյան Նելի, ձեր սավակների միասնության համար Հիսուսի անունով հրճակում եմ, ու դուք պետք է վկայեք դրա մասին, ինչ որ մեկի գլխի մեջ կիստա կա, հրամայում ենք թող անհայտանա այդ կիստան Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, ոչ մի բան իրավունք չունի տիրոջ զավակների մարմնի մեջ ավելորդ լինելու, ավելորդ բաները հեռանան, պակաս բաները դրվեն, այդքան մենք ուժեղ զորավոր Աստված ունենք Հիսուսի անունով, ովքեր որ հոգևոր աճի համար են գրել, հոգևոր աճ լինի, ու նորից ձեզել եմ ասում, ում որ խորհուրդ եմ տալիս, լսեք, երկու բան, կարդալ եւ աղոթել, զորովել անեք, թող սովորություն դառնա ձեր կյանքի մեջ, ու դուք կտեսնեք ինչ հզոր հրաշքներ եք ունենալու, կոկորդի կիստա, քույրիկիս կոկորդի մեջից հրամայում տալու, կիստայիս չէ, դա քոնը չի, որևէ մի հիվանդություն չսեփականաշնորեք, չասեք, գլխացավիս այն, որ հարազատա դառը, քնում արթնանում ես, այդ շատ մտերիմ ես դառել այդ հիվանդության հետ, շոյեք, ոչ մի հիվանդություն, չփարաբանեք ոչ մի հիվանդություն, մի ձերը չի, իմը չի, ասա իմը չի, ասեք բոլորդ միասին, ձեր ներսում, ձեր սրտում բարձրաձայն ասեք, իմը չի որևէ տեսակ հիվանդություն, բաժանում է իմը չի որևէ տեսակի խնդիր, իմը չի Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա։ Պետրոս Զավոց քաղաքի մեջ եկեղեցու շենքի համար են աղոթում, Հիսուսի անունով աղոթում ենք, որ իրանք էլ ունենան տիրոջ զորավոր անունով, հրաշքով, այնպիսի մի գնով կամ այնպիսի ցածր սակա գնով, որ զարմանան ուղակի մարդիկ Հիսուս Քրիստոսի անունով, փառք եմ տալիս քեզ, սրբույի քուր, ձեր հոգսը
տիրոջ ձերքերի մեջ, ասեք կարիք պիտի չունենամ, պիտի չունենամ Տաթևի Վահանաձև գեղձի համար, Հիսուսի անունով ու նևրոզի համար, աղոթում ու անիծում ենք դրա արմատները, թող հեռանան, իսպար, ձեր տղայի համար, սիրելի եղբայր Արտակ, օրհնվելով օրհնված թող լինի, թող ինչ որ խնդիր կա, նույնիսկ եթե ի ծնեա դուրս գաս, սրտի առիթմիա, հրամայում ենք քեզ դուրս գաս ու սիրտը սկսի գործել կատարյալ ձևի, Հիսուսի զորավորանով, Հիսուսի զորավորանով, Շաքարախտ Էդմոնդի կյանքից, պապանձվիր դուրս պրծիր, քո տեղը միայն դժոխքն է, Հիսուսի զորավորանով, Հիսուսի զորավորանով, մեկը երեխա չի ունենում, Քրիստինե, ազատ եւ Քրիստինե, Տեր իմ Աստված, պտղաբերության Աստվածը դու ես, քո աչքի առջև ենք բերում, պտուղը քեզանից է Տեր, դու բացեցիր Ռաքելի արգանդը Տեր իմ Աստված, ո Հիսուսի զորավոր անունով, Հիսուսի զորավոր անունով, դու ես արգանդ բացող Աստվածը, որ մարդիկ քո խոսքի համար, որ ասել ես շատացեք, լցրեք երկինքը, երկիրը, Հիսուսի անունով, եւ նաեւ երկինքը Փառքես Տեր ջան, Հիսուսի զորավոր անունով, հալելույա, բոլորի ընտանիքների համար, աղոթեցինք ու էլի օրհնում ենք բոլորիդ ընտանիքները, Հիսուսի զորավոր անունով, հարցակումների, Լիլիթի կյանքի մեջ, թող որ այդ հարցակումները անցնեն եւ տիրոջ իմաստությամբ դու դեմ կանգնես այդ հարցակումներին, որովհետեւ դու ինքդ կարող ես 99% այդ հարցակումները քո իմաստությունով կանգնացնես, հալելույա, հալելույա, Փառքես, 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 հալելույա, դու որ արաբ ես, գրել ես ինչ աստեղ կատարվում Հիսուսի անունով, ինձ Հիսուսը քեզ այցելի, որ այդ ժամանակ իմանաս հետդ ինչա կատարվում, այդ ձև հրճակում եմ, արաբերեն մեկը մտել է, ասում է ինչ աստեղ կատարվում, այնա կատարվում, որ դու հեչ չգիտես, շանցավի, թող ինձ կատարվի հետդ, ոնց որ մարդիկ Հիսուսին տեսել են, այդ ձև դու տեսնես մեր Տեր Աստված, որ ողջա ու գերեզմանում չմնաց, հալելույա, հալելույա, Փառքես Տեր, Փառքես Տեր, Փառքես Տեր, սիրելիներ, հավանաբար մոտեցավ ժամանակը, որ մենք իհարկե կարելի հավիտյանը սենց նստել, աղոթել, օրհնում ենք ձեզ Հիսուս Քրիստոսի անունով եւ նորից կզգուշացնենք, մեկը գրելա Ռոբի համար ենք աղոթում, իր գլխի հետ կապված, եթե ինչ-որ խնդիր կա, հայրիկիս համար, աղջկաս ընտանիքի համար գալիս են, Ամալյան երեխա ինչ որ ունեն, ինչ որ խնդիրներ ունեն Հիսուսի անունով, մեծ է բոլոր կարիքները բերում ենք Աստծո առաջ, Տեր, գիտես գրված եւ չգրված կարիքները, բոլոր ինչ որ ստեղ մեկնաբանություններով գրված կարիքներ կա, հատ-հատ գիտես իրանց արմատներով, որին պետք է իմաստություն տաս լուծելու, որին դու կտաս իմաստություն, Տեր, որոնց կյանքի մեջից հենց իրենք վերջնականապես որոշում կայացնելով ու նվիրվելով դուրս կգան Հիսուսի անունով, որոնք որ իրան ամուսնացած չեն, ամուսնանան քո նախասահմանած ձևերով, Տեր իմ Աստված, Հիսուսի սքանչելի զորավոր անունով, օրհնված լինեք Հիսուս Քրիստոսի անունով, ու կտեսնենք մենք արդեն գրենք, դուք էլ այս մեր էջին բաժանորդագրվեք, որպեսզի տեսնեք, որ ձեզ որպես նորություն գա, ինչ որ մենք հետո ուղիղ եթեր ունենանք, այնպես որ ինչ շատ հաճելի էր, Աստծո ներկայությունը շատ քաղցրա, գնալս չի գալիս, մեր հարուտն էլ անդեղից ասում հալելույա, բայց դու կարաք նաև հետո էլ նայեք, ուրիշներին ուղարկեք, այնպես որ ձեզ շատ սիրում եմ, Աստված բոլորիդ օրհնի, եթե Հայաստանում եք, Հայաստանից դուրս եք, գիտեմ մեր հայրը ամենուր եք են, Տեր օրհնի, ես հավատում եմ, որ ձեր մեկնաբանություններում շատ վկայություններ կկարդանք նաև, թեկուզ ուշացումով, այնպես որ բարի գիշեր ձեզ, օրհնված Հայաստանում եւ ամբողջ Սփյուռքում, Տեր օրհնի ձեզ, ամեն, ամեն.